Բարև ձեզ, ես ուրախ եմ այս հնարավորության համար, ճիշտ է պարոն Հակոբյանն ասեց, որ ֆիզիկոսները ամեն ինչ գիտեն, վստահաբար շատ բան գիտեն, բայց բացի ֆիզիկոս լինելուց կարծում եմ յուրաքանչյուրս քաղաքացի է եւ պիտի իմանա սեփական պետության իրավունքների մասին։ Վերջի շրջանում սրվել է Հայաստանի Հանրապետության սահմանների հարցը, բավականին բանավեճեր կա դրա շուրջ, անընդհատ կլսեք դելիմիտացիա, դեմարկացիա բառերը, դա առօրյա է դարձել, հիմա փորձենք հասկանալ իրավական տեսանկյունից, սա ուզում եմ շեշտել, իրավական տեսանկյունից, որն է Հայաստանի Հանրապետության սահմանները։ Պիտի անդրադառնանք հայ-թուրքական եւ հայ-ադրբեջանական սահմաններին հիմնականում եւ հղումներ կատարենք այն փաստաթղթերի վրա, որոնք դա ամրագրել են։ Այստեղ դուք տեսնում եք Woodrow Wilson-ի իրավարար վճռի առաջի եւ միակ հրատարակությունը, որը 2011 թվականին Երևանում մեր կենտրոնը իրականացրեց, որով որոշվել է Հայաստանի եւ Թուրքիայի սահմանը։ Հիմա դրա մանրամասներին կանդրադառնանք։ Ինքը այդ իրավարար վճիռը 3 բաղադրիչի է վերաբերում եւ վերնագրի մեջ դա արտացոլված է Ամերիկայի Միացյալ Նահանգների որոշումը Թուրքիայի եւ Հայաստանի միջև սահմանի, այսինքն մեկ բաղադրիչը դա սահմանին վերաբերող պահն է, երկրորդը Հայաստանի դեպի ծով ելքի եւ երրորդը եւ հայկական սահմանին հարակից թուրքական տարածքի ապառազմականացման վերաբերյալ։ Այսինքն վճիռը կարող էր Հայաստանի անվտանգությունը ապահովել, եթե ապահոver այս 3 բաղադրիչը։ Տարածքը որոշեր ելք տար դեպի ծով եւ ապառազմականացներ Թուրքիայի տարածքը։ Սա այդ իրավարար վճռի բնօրինակն է, այն պահվում է Միացյալ Նահանգների ազգային արխիվում, կոչվում է National Archives and Record Administration, սա բնօրինակն է իմ կողմից լուսանկարված, այստեղ դուք տեսնում եք վերևում Woodrow Wilson-ի Միացյալ Նահանգների 28-րդ նախագահի ստորագրությունը, ավելի ներքև Bainbridge Colby-ի ստորագրությունն է, այդ ժամանակվա պետքարտուղարը, իսկ այս սպիտակը, որ տեսնում եք, դա Միացյալ Նահանգների մեծ կնիքն է, The Great Seal of the United States կոչեցյալը, որը կնքվում է հատուկ թղթի վրա, հետո թուղթը փակցվում է փաստաթղթերի վրա։ Ինչու եմ մանրամասն հստակեցնում այս 3-ի մասին, որտեղ ըստ Միացյալ Նահանգների օրենսդրության այն փաստաթղթերը, որոնք ստորագրվում են նախագահի կողմից, ենթաստորագրվում են պետքարտուղարի կողմից եւ կնքվում են ամերիկյան մեծ կնիքով, դրանք հանդիսանում են ամերիկյան ներքին օրենսդրության մաս, կոչվում է the law of the land։ Սա շատ կարևոր հանգամանք է, այսինքն իրավարար վճիռը ոչ միայն միջազգային իրավունքի տեսակետից կարևոր եւ ուժի մեջ գտնվող փաստաթուղթ է, այլ նաեւ Միացյալ Նահանգների ներքին օրենսդրության, որ նշանակում է ճիշտ քաղաքականության դեպքում անգամ ներքին դատարանների միջոցով կարելի է պարտադրել սրա ամբողջական կամ մասամբ իրականացումը։ Իդեպ ասեմ, եթե խոսալու ժամանակ հարցեր կառաջանան, կարող եք ձեռք բարձրացնել, հարցը միանգամից տալ, ես կանդրադառնամ, կամ վերջում բնականաբար եւս դրա հնարավորությունը կլինի, որտեղ ես կարծում եմ ավելի շատ հարց ու պատասխանի ձևով պիտի առաջ ընթանանք, սա Ամերիկայի նախագահ Woodrow Wilson-ն էր։ Մի քանի խոսք նախընթացի մասին, որպեսզի պարզ լինի, թե ինչպես եւ ինչու իրավարար վճիռը կայացվեց։ Գիտեք, 18 թվականին հոկտեմբեր 30-ին Մուդրոսի զինադադարով Թուրքիան Օսմանյան կայսրությունը ճանաչեց իր պարտությունը, ապա Ավստրո-Հունգարիան, Բուլղարիան եւ նոյեմբեր 11-ին Գերմանիան։ Դրանից հետո 1919 թվականի հունվարից Փարիզում գումարվեց Փարիզի վեհաժողովը, խաղաղության վեհաժողովը, որտեղ 50-ից ավել երկիր էր մասնակցում, այդ թվում Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն, սա շատ կարևոր հանգամանք է, այսինքն հարավային Կովկասի 3 պետություններից պետական կարգավիճակով միայն Հայաստանն էր մասնակցում, որտեղ միայն Հայաստանն էր, որ հաղթող երկրների մեջ էր մտնում։ Հայաստանը հավատարիմ էր մնացել Անտանտի իր պարտավորություններին, ի տարբերություն Ադրբեջանի, որը անցել էր Թուրքիայի կողմը, եւ ի տարբերություն Վրաստանի, որը անցել էր Գերմանիայի կողմը, եւ երկուսը պարտություն էին գրել։ Բնականաբար իրենք չէին կարող մասնակցել հաղթող երկրների վեհաժողովին, որպես
ասենք հարց լուծող։ Այստեղ աչի զախ դուք տեսնում եք Միացյալ Նահանգների նախագահ Վուդրո Ուիլսոնին, Ջորջ Կլեմանսո Ֆրանսիայի նախագահը, Էդուարդո Օրլանդո Իտալիայի վարչապետներ եւ ամենաձախը Լոյդ Ջորջը բրիտանական կայսրության վարչապետը։ Այս մեծ քարյակն էր, որ որոշում էր աշխարհի ճակատագիրը։ Ինչ ասել է ժամանակ աշխարհի ճակատագիր, դա հիմնականում արևելյան Եվրոպայում եւ միջին արևելքում նոր ստեղծվելիք պետությունների ճակատագիրն էր։ Բնականաբար առաջին հարցը, որ քննարկեցին, դա Գերմանիայի հետ հարաբերությունների եւ Գերմանիայի ապագայի հարցն է, ձեզ բավականին հայտնի Վերսալի պայմանագիրը ստորագրվեց, ապա Ավստրիայի, Հունգարիայի, Բուլղարիայի եւ միայն 1920 թվականի փետրվարին Լոնդոնի առաջի ժողովի ժամանակ քննարկվեց Հայաստանի հարցը եւ սա շատ կարեւոր հանգամանք է, արդեն 20 թվականի փետրվարին որոշվեց, որ այո, պիտի լինի Հայաստան պետություն։ Հիմա շատ բաներ այսօրվա տեսանկյունից դե շատ պարզ է, ինչու պիտի լինի կամ չլինի, այդ ժամանակ շատ հարցեր վիճելի էր։ Ասեմ, որ պահպանված է Միացյալ Նահանգների պետքարտուղարի նամակը, որտեղ հստակորեն նշում է, որ նախկին ռուսական կայսրությունից միայն 3 ազգ իրավունք ունի անկախ պետականության, դրանք ֆիններն են, լեհերը եւ հայերը։ Դեռ հսկայական պատճառաբանություն կար։ Հայերի հարցը անվիճելի էր։ Այսինքն արդեն 20 թվականի փետրվարին դա որոշվեց եւ որոշվեց որպես Միացյալ Հայաստան։ Շատերը լսած կլինեք, որ ասում են արևմտյան եւ արևելյան Հայաստանների միացում։ Նման բան երբևէ չի եղել։ Արևմտյան Հայաստան երբևէ չի եղել, արևելյան Հայաստան երբևէ չի եղել։ Դրանք աշխարհագրական անվանումներ են։ Ի սկզբանե ճանաչվել է Հայաստանի Հանրապետություն, մեկ հանրապետություն եւ որոշվել է արդեն հաջորդ ժողովի ժամանակ այստեղ դուք տեսնում եք Սան Ռեմոյի կոնֆերանսում որոշվել է, որ գոյություն ունեցող Հայաստանի Հանրապետությանը, որի անկախությունը ի դեպ արդեն 20 թվականի հունվարի 19-ից ճանաչված էր եւ 20 թվականի ապրիլի 23-ից ճանաչված էր Միացյալ Նահանգների կողմից, ահա այդ գոյություն ունեցող եւ ճանաչված պետությանը պիտի միանային, միացվեին նախկին Օսմանյան կայսրության Վանի, Բիթլիսի, Էրզրումի եւ Տրապիզոնի նահանգները մասամբ կամ ամբողջությամբ։ Հիմա այս հարցը լուծելու համար բնականաբար պիտի լիներ որոշողը։ Դրա համար Սան Ռեմոյի կոնֆերանսը հատուկ նամակով դիմեց Միացյալ Նահանգների նախագահ Վուդրո Ուիլսոնին, որը արդեն վերադարձել էր Միացյալ Նահանգներ, 2 խնդրանքով։ Առաջինը, որ ԱՄՆ ստանձնի Հայաստանի մանդատը, երկրորդը, որ իրավարար վճռով որոշվի Հայաստանի եւ Թուրքիայի սահմանի հարցը։ Սա կարևոր հարց է, ինչու, որտեղ առ այսօր մարդիկ շփոթում են մանդատի հարցը եւ հայ-թուրքական սահմանի հարցը։ Երբ որ ասում են, որ Սենատը չհաստատեց, իրենք շփոթում են, որ Սենատը չի հաստատել մանդատի հարցը։ Այսինքն հունիսի 1-ին 20 թվականին, երբ որ Սենատը քվեարկեց, չհավաքեց 2/3 ձայն մանդատ ստանալու համար։ Իսկ դա պատճառաբանված էր շատ պարզ պատճառով։ Միացյալ Նահանգները չէին կարող ստանձնել որևէ մանդատ, որտեղ Միացյալ Նահանգները այդ ժամանակ չէին հանդիսանում ազգերի լիգայի անդամ, իսկ մանդատները տրվում էր ազգերի լիգայի կողմից ազգերի լիգայի անդամ երկրներին։ Հիմա անկախ այս առաջի հարցից կար երկրորդ հարցը, դա իրավարարության հարցն էր։ Ապրիլ 26-ին տեսակ նամակ եղավ եւ արդեն մայիսի 17-ին պաշտոնապես Միացյալ Նահանգների նախագահը ստանձնեց Հայաստանի եւ Թուրքիայի միջև իրավարարի դերակատարությունը, arbitrator, այսինքն անց ով որ պիտի որոշեր, թե ոնց պիտի լինի սահմանը։ Ուշադրություն դարձեք մայիսի 17-ին։ Սա շատ ավելի վաղ էր, քան օգոստոս 10-ը, այսինքն երբ Սևրի պայմանագիրը ստորագրվեց։ Սա էլ ուզում եմ շեշտել, որովհետև էլի հարցից քիչ իմացող մարդիկ ասում են, դե Սևրի պայմանագիրը չէր վավերացվել, ոնց կլինի։ Սևրի պայմանագիրը առանձին զուգահեռ գործընթաց էր, կապ չուներ իրավարարության հետ։ Սևրի պայմանագիրը դա խաղաղության պայմանագիր էր, որը հետագայում կնքվեց եւ կրկնեց, երկրորդեց այդ պահանջը, բայց այս գործընթացը սկսել էր առանձին եւ մենք տեսնում ենք մայիսի 17-ին արդեն պաշտոնական համաձայնությունը եղավ։
Հունիսին նույն տարվա, այսինքն 20 թվականի հունիսին Միացյալ Նահանգներում ձևավորվեց նախագահի հրամանագրով հատուկ հանձնաժողով Ուիլյամ Վեստերմանի գլխավորությամբ, Պաշտպանության նախարարության, պետքարտուղարության եւ նախագահի վարչակազմի մասնակցությամբ, որը պիտի որոշեր, թե Վան Բիթլիս Էրզում եւ Տրապիզոն նահանգների որ մասը պիտի անցնի Հայաստանում։ Հիշեք, հայցադիմումն ասում էր այդ 4 նահանգների միջով պիտի անցնի, բայց կանցնի այդ նահանգների, այսինքն արևելյան ծայրամասով, մեջտեղով, թե արևմտյան արդեն Ուիլսոնի որոշելիքներ։ Օգոստոս 10-ին ստորագրվեց Սևրի պայմանագիրը եւ այստեղ տեսնում եք հոկտեմբեր 18-ին կից գրությամբ, սա կից գրությունն է, փոխանցվեց Ուդրո Ուիլսոնին Սևրի պայմանագրի մի օրինակը, ստորագրված օրինակը, ինչու էր Ուիլսոնը սպասում այս փաստաթղթին, որովհետև դա մեկ անգամ եւս Թուրքիայի կամ Օսմանյան կայսրության կողմից հայցադիմում էր, այսինքն դիմում էին, որտեղ 89-րդ հոդվածը կա դիմում Միացյալ Նահանգների նախագահին։ Դրան առանձին կանդրադառնանք։ Այստեղ դուք տեսնում եք Ուիլսոնի իրավարար վճռի առաջի երկու էջը, այն կնիկով փաստաթուղթը, սա կից քարտեզն է, որը կա, եւ ըստ էության 1920 թվականի նոյեմբեր 22-ից երբ որ ստորագրվեց եւ կնքվեց Ուիլսոնի կողմից Հայաստանի եւ Թուրքիայի սահմանին վերաբերող իրավարար վճիռը, այդ օրվանից ուժի մեջ մտավ այս սահմանը եւ դե յուրե առ այսօր Հայաստանի եւ Թուրքիայի սահման այս կարմիր գիծն է։ Այս սահմանը, որին դուք սովոր եք, որ ցույց են տալիս, ցեզ ասում են, սա Հայաստանի սահմանն է Թուրքիայի հետ, դա Հայաստանի սահմանը չի։ Դա սովետական սոցիալիստական հանրապետություն Հայաստանի սահմանն է, որը միջազգային իրավունքի սուբյեկտ չէ, դա կարճ ասած, դա սովետա-թուրքական սահման է, դա Հայաստանի սահմանը չի։ Տիտղոսը ամրագրվել է, տիտղոսը ուժի մեջ է, տիտղոսը վերահաստատվել է մի շարք անդամներ։ Այս տարածաշրջանը պարզապես ունի օկուպացված տարածքի կարգավիճակ։ Քանի որ իրավարար վճիռը ըստ միջազգային իրավունքի ստորագրման պահից ուժի մեջ է մտնում, բնականաբար նոյեմբեր 22-ից հետո ստեղծվեց աշխատանքային քարտեզ, այստեղ դուք տեսնում եք այդ կարմիր գիծը նախորդ քարտեզի բաժանվեց 19 մասի, յուրաքանչյուր մասը առանձին շատ ավելի, այսինքն մանրակրկիտ քարտեզ պատրաստվեց, որպեսզի հանձնաժողովը տեղում գնար կատարվեր դեմարկացիա, այն որ դուք շատ հաճախ լսում եք, տեղում դնել նշումները։ Այն ինչ որ արեց իրավարար վճիռը, դա դելիմիտացիան է, այսինքն սահմանազատումը։ Ինչ բան է դելիմիտացիան։ Դելիմիտացիան դա սահմանի նկարագրությունն է միջազգային իրավազոր փաստաթղթի մեջ։ Եվ որևէ սահման, որևէ քարտեզ իրավազոր չէ, եթե այն համապատասխան փաստաթղթին կից չէ։ Եթե քարտեզը համապատասխան փաստաթղթին կից չէ, նա ընդամենը գեղեցիկ գունավոր նկար է, ոչ ավել։ Այս փաստաթղթերը իրավական ուժ ունեն, որտեղ սրանք համապատասխան, ասենք, իրավարար վճռի մաս են կազմում։ Այս ավելի մանրամասն սա 19-րդ էջն է, ելք դեպի Սև ծովը տեսնում եք, Քեշաբ քաղաքից արևմուտք, սա Տրապիզոնից դեպի արևմուտքը, ինչու Ուիլսոնը որոշեց այս ձևով, հիմնավորումը, եթե հիշում եք վերնագրի երկրորդ բաղադրիչը, ասում էր ելք դեպի ծով, որովհետև Ուիլսոնը գտնում էր, որ Հայաստանը չի կարող լինել կենսունակ երկիր, ինքը հենց օգտագործում է viable state ձևակերպումը, եթե Հայաստանը չունենա ելք դեպի ծով։ Ասեմ, որ ամերիկյան առաջի ծրագրի մեջ Հայաստանը ձգվում էր Սև ծովից միջերկրական ծով ներառյալ։ Եվ այդ ժամանակ իմիջիալոց մեջտեղ եկավ ձեզ շատ հայտնի ծովից ծով Հայաստան ձևակերպումը։ Ծովից ծով Հայաստան ձևակերպումը դա ամերիկյան ձևակերպում է, դա բոլորովին կապ չունի հայերի հետ կամ ինչ-որ կուսակցության հետ, որտեղ գիտեք հիմա շատերը կա ասում են, այ որ հայերը քիչ ուզեին, շատ լավ կլներ, մենք ամեն ինչի կասնենք։ Հայերին որևէ մեկը չէր հարցնում, իրանք շատ են ուզում, թե քիչ են ուզում։
Աշխարհը որոշում էր ինչ պիտի տա հայերին։ Սկզբից որոշում էին, որ Հայաստանը պիտի լինի մեծ ծովի ծով, ելք դեպի միջերկրական ծովով, հետո որոշեցին, քանի որ հայերի թվաքանակը էապես կրճատվել է ջարդերի հետևանքով, ստեղծել փոքր Հայաստանը, Ուիլսոնյան Հայաստանը։ Սա ուզում եմ շեշտել, Ուիլսոնյան Հայաստանը դա փոքր Հայաստանի գաղափարն է, այսինքն 170-175 հազար քառակուսի կիլոմետրով Հայաստանը դա փոքր Հայաստանի գաղափարն է։ Այդպես էլ ձևակերպված է Smaller Armenia, որտեղ նախկինը դա մեծ Հայաստանի ծովի Հայաստանն էր 350-ից 400,000 քառակուսի կիլոմետրի վերաբերյալ, բայց կրկնում եմ դա ամերիկյան ծրագիր էր, դա հայերի հետ կապ չուներ, ինչպես սա կապ չունի։ Հայերը այս որոշումներին ծանոթացել են բոլորի հետ հավասար։ Այո, հայերին ընդունել են, լսել են իրենք ինչ են ուզում, ընդունել են նաև ադրբեջանցիներին, քրդերին, մյուսներին, բայց լսել ուրիշը, որոշել ուրիշ։ Հիմա ես իմ ելույթներում հաճախ նշում եմ, որ իրավարար վճիռները, իրավարարությունը, arbitration, դրանք անժամկետ են եւ կատարման համար պարտադիր են։ Ինչու՞։ Որտեղ միջազգային իրավունքը Հագայի առաջի միջազայնագիրը կոնվենցիան համաժողովի ժամանակ հստակ ձևակերպել է 1899 թվականին, հետո դա վերահաստատել է 1907 թվականին, որ իրավարար վճիռները եթե կատարվում են ըստ կարգի եւ հայտնվում են կողմերին, ապա տեսնում եք լուծումը գտնում է մեկ ընդմիշտ եւ հենթակա չէ բեկանման, այսինքն definitely and without appeal։ Հետևաբար անկախ նրանից թե հետագայում ինչպիսի փաստաթղթեր են ընդունվել, իրավարար վճիռը շարունակում է մնալ ուժի մեջ։ Եվ սա էլ հենց Ուիլսոնի որպես իրավաբանի փայլունքայլն էր, հիշենք իրավարար վճիռը կայացվել է 1920 թվականի նոյեմբերի 22-ին, այսինքն այն ժամանակ արդեն երբ որ սեպտեմբեր 27-ին էս պատերազմներ, սեպտեմբեր 28-ին էլ նախորդ պատերազմն է եղել, 20 թվականի սեպտեմբեր 28-ին Թուրքիան հարձակվեց Հայաստանի վրա, հոկտեմբեր 30-ին գրավեց Կարսը, առանց կրակոցի, ինչպես էս անգամ եղավ առանց կրակոցի տարածքների անձնում, նույն այն ժամանակ եղավ, հետո կնքվեց զինադադար եւ սկսեց բանակցությունները։ Եվ նոյեմբեր 22-ին պարզ էր, եթե պայմանագրով սահմանները որոշվեին, ապա Հայաստանին կստիպեին, որպեսզի մեկ այլ պայմանագրով չեղարկի իր նախկին իրավունքները։ Դրա համար հարցը դրվեց ոչ թե անգամ Սևրի պայմանագրի տարածքներ բաժնում, այլ քաղաքական բաժին այդ ձևակերպման մեջ եւ առանձին փաստաթղթով էլ գնաց իրավարար վճռի ընդունումը, որովհետեւ իրավարարությունը դա արտադատարանական դատական վճիռ է։ Այսինքն այն կարող է բեկանվել միայն վերադաս դատարանի կողմից, բայց միջազգային դատարանը սա ամենաբարձր մակարդակն է, սրանց վերև գոյություն չունի որևէ այլ մարմին, որ կարողանա բեկանել։ Հետևաբար իրավարար վճիռը կարող է ի կատար չացվել, այսինքն մնա առկախ վիճակում, բայց չեղարկվել չի կարող։ Այն անգամ չի կարող չեղարկի Հայաստանի Հանրապետությունը, ինչպես դուք չեք կարող դատական վճիռը, որը անգամ հոգու ձեզ է կայացվել, չեղարկեք, դուք կարող եք չօգտվել այդ ձեր օգտին կայացված վճռից, բայց դուք չեղարկել չեք կարող։ Նույնն էլ այս վիճակում է։ Հիմա չեղարկման համար գոյություն ունեն այս 4 չափորոշիչները, որը հստակ միջազգային իրավունք ամրագրում է, չենք մանրանա, բայց այսպես է, այսինքն պետք է զերծ եղած լինի արտաքին խոտոր ազդեցությունների, չգիտեմ այդ կոմպրոմին հայցադիմումը ճիշտ լինի եւ այլն եւ այլն։ Առանց խորանալու ասեմ, որ միանշանակ է, որ այս 4 չափորոշիչներին համապատասխանում է եւ երբեք չի վիճարկվել իրավարարության օրինականությունը կամ դրա հետևանքը։ Այստեղ դուք տեսնում եք Սևրի պայմանագրի առաջին օրինակը, որ 1920 թվականին տպագրվեց բրիտանական կայսրության կողմից, սա եւս ցույց է տալիս, որ սա արդեն ստորագրման պահին ինքը ուժի մեջ գտնվող փաստաթուղթ է։ Սովետական պատմագրությունը, որը հիմնականում քաղաքականացված է, իրավացիորեն ասվեց, պիտի անպայմանորեն ցույց տար, ինչպես ասում են, Սևրը թղթի կտոր է։ Ես ասեմ, որ այդ թղթի կտորով է որոշվել Միջին Արևելքի ամբողջ ճակատագիրը։ Եթե թղթի կտորեր, բա ոնց են որոշվել ներկայիս Սիրիայի, Լիբանանի, Իսրայելի, Հորդանանի, Իրաքի, Սաուդյան Արաբիայի, Քուվեյթի ճակատագրերը։ Այդ բոլորը որոշվել են այս փաստաթղթի շնորհիվ։
որոնց մեջ այսինքն այս փաստաթղթի մեջ նույնպիսի գրված է Հայաստանի եւ Քրդստանի մասով։ Ուրիշ բան, որ քաղաքական պատճառներով Հայաստանի եւ Քրդստանին վերաբերող հատվածների ի կատար չացվեցին, բայց դա դեռ չի նշանակում, որ փաստաթուղթը դրանից դարձավ անվավեր, որովհետեւ Սևրի պայմանագիրը ստորագրման պահից կրկնում եմ եղել է ուժի մեջ գտնվող փաստաթուղթ եւ իր վավերացրած կամ վավերացած չլինելը բոլորովին կապ չունի։ Դա ուրիշ իրավական հարց է, ուղղակի դա շահարկելու միջոց է։ Հիմա ինչի է կարևոր մեզ համար Սևրի պայմանագիրը, որտեղ 89-րդ հոդվածը մեկ անգամ եւս կրկնում է, տեսեք, որ դիմում են Միացյալ Նահանգների նախագահին, որպեսզի վերջինս որոշի Հայաստանի եւ Թուրքիայի սահմանը եւ ընդունել նրա որոշում անմիջապես։ Դա շատ կարևոր հարց է։ Այսինքն դուք տեսնում եք իրավարար վճռի ընդունումը կողմերից, այդ թվում Թուրքիայի կողմից, այդ թվում են բոլոր 18 երկրների կողմից, ովքեր որ ստորագրել են Սևրի պայմանագիրը, պարտավորվել է ընդունել անմիջապես։ Չի ասում ընդունել վավերացումից հետո, չի ասում ընդունել, չգիտեմ, դրանից ինչ որ գործողություններից հետո, սա հստակ է։ Եվ իսկապես մենք տեսնում ենք այսպես է։ Բայց քանի որ հա, իմիջիալոց այստեղ, քանի որ մենք գիտության կաճառում են գտնվում, ճիշտ գիտության մասին ես չգիտեմ, արդյոք դա պատահականություն է թե դիտավորություն, պարզապես ուզում եմ ասեմ, որ սովետական շրջանում հրապարակված հայերեն միակ թարգմանությունը, որը Ջոն Կիրակոսյանի այդ հայտնի կանաչ գրքի մեջ է այս Սևրի պայմանագրի այս հոդվածների, միայն այս հոդվածում 3 խիստ կարևոր մեղմ ասած վրիպակներ կան, որի հետևանքով պայմանագրի բնույթը իապես փոխվում է։ Այսինքն լրիվ ուրիշ բան է թարգմանված։ Մասնավորապես բնագիրն ասում է, որ դիմել Միացյալ Նահանգների նախագահին հայերեն բնագրում բացակայում է նախագահ բառը, հետևաբար անորոշ է մնում Միացյալ Նահանգներում ով պիտի որոշի կոնգրեսը, սենատը ընդհանրապես, թե նախագահ, դա սա բացակայում է, որ կարողացնում եմ ամենակարևորներից մեկը, որ որոշումն ընդունել անմիջապես, այստեղ thereupon բառն է, հայերենում չկա այդ բառը, հայերենում ասում է որոշումն ընդունել, երբ պարզ չի, եւ հայերեն բնագրում գրված է պարզապես որոշում, այնինչ բնագրում որոշման մասին չի, decision-ի մասին չի խոսում, բնագրում խոսում է arbitration-ի, այսինքն իրավարարության մասին, կամ իրավարար որոշման, ավելի ճիշտ իրավարար վճռի մասին։ Հետևաբար այդ 3 սխալները 8 տողանոց հոդվածի մեջ բերում են ընդհանրապես հոդվածի բնույթի փոփոխության։ Իդեպ ասեմ, հիմա էլ երբ որ առիթ է լինում անպայման կարդացեք բնագիրը, որովհետև շատ հաճախ այն ինչ որ տպվում են դուք ծանոթանում եք, դա բոլորովին կապ չունի բնագրի հետ։ Բնագիրն ուրիշ մի բան է ասում, թարգմանությունը ուրիշ մի բան։ Չգիտեմ, դա վատ թարգմանության հետևանք է թե դիտավորության, բայց շատ հաճախ է դա լինում։ Քանի որ Փարիզի վեհաժողովի մասնակիցները լավ գիտեին, որ թուրքերը կարող է այդ thereupon անմիջապես բառը մեկնաբանեն շատ իրանց ուզած ձևով, ասելով, որ այդ անմիջապես նշանակում է, չգիտեմ, առաջիկա 300 տարվա մեջ, հաջորդ հոդվածի մեջ Թուրքիան ստանձնեց առանձին պարտավորություններ եւ նշվեց, որ որոշման կայացման օրից, as from the date of such decision, որոշման կայացման օրից Թուրքիան հրաժարվում է այդ տարածքի տիտղոսից եւ իրավունքներից։ Այսինքն նոյեմբեր 22-ից առ այսօր Թուրքիան հրաժարվել է Վան, Բիթլիս, Էրզրում եւ Տրապիզոն նահանգների վրա տիտղոսից։ Ընդհանրապես տարածքի պատկանելությունը որոշվում է տիտղոսով։ Մենք երբ որ Ղարաբաղի հարցին անդրադառնանք, դրա մասին խոսենք։ Ինչպես սեփականությունը որոշվում է, թե սեփականության վկայականի մեջ ում տիտղոսն է գրված, ում անունով է, այսպես ասած։ Նույնն էլ միջազգային իրավունքի մեջ է, դեռևս տարածքի գրավումը չի նշանակում տարածքի տիտղոսին տեր դառնալ օրինապես։ Կարելի է գրավել պայել, մենք լիքը նման տարբերակներ տեսել ենք կյանքում, բայց դեռևս դա չի նշանակում օրինական իրավատիրություն։
Հետևաբար այստեղ այն 18 երկրներն են, որոնք ստորագրել են Սևրի պայմանագիրը, այսինքն մաս են կազմում Սևրի պայմանագրի 89 եւ 90-րդ հոդվածներին, այսինքն իրենք ընդունում են, որ իրավարար վճիռը անմիջապես ուժի մեջ է մտել, հետևաբար այս բոլոր երկրներն էլ գտնվում են այդ պարտավորության ներքո։ Առնվազն սրանք էլի, ես էլ չեմ ասում շատ օրինակ այստեղ գրած է Հնդկաստանը գիտեք, հիմա բաժանված է 3 պետության՝ Պակիստան, Հնդկաստան եւ Բանգլադեշ։ Սա խոսքը գնում է բրիտանական Հնդկաստանի մասին։ Եվ տարբեր, ասենք Չեխոսլովակիան այսօր բաժանված է Չեխիայի եւ Սլովակիայի առումով, հետեւաբար շատ ավելի երկրներ են։ Այս տարածքի վրա կարմիր գծից դեպի արևելք եւ դեպի հյուսիս ամրագրված է եւ առ այսօր ուժի մեջ է Հայաստանի Հանրապետության տիտղոսը։ Եվ եթե մենք ուզում ենք ապա շրջափակել Հայաստան բացել ճանապարհները, մենք ունենք շատ ավելի հեշտ եղանակ, դրա մասին ավելի խոսանք, հաշվի առնելով, որ այդ տարածքները մերն են, դա Թուրքիայինը չեն։ Դա մերն են, օկուպացված են Թուրքիայի կողմից։ Ինչպես հյուսիսային Կիպրոսը 74 թվականից ի վեր օկուպացված է Թուրքիայի կողմից, բայց դա չի հանգեցնում այդ տարածքի վրա Թուրքիայի տիտղոսի ամրագրմանը, նույնն էլ 20 թվականից առ այսօր այս տարածքը օկուպացված է, բայց դա չի հանգեցնում տիտղոսի փոփոխությանը, որտեղ չկա որևէ օրինական փաստաթուղթ, սա ուզում եմ շեշտել, օրինական փաստաթուղթ, որով չեղարկված լինի Հայաստանի Հանրապետության տիտղոսը։ Որտեղ ինչի այդ օրինական երկու անգամ նշեցի, որովհետև գուցե հարց առաջանա Մոսկվա եւ Կարսի պայմանագրի մասին, դրանք մասին առանձին խոսենք։ Հա, նոյեմբեր 22-ին իրավարար վճիռը մտավ ուժի մեջ եւ միշտ հարց առաջանում, իսկ ինչի կատարչացվեց, որովհետև այստեղ տեսնում եք Հայաստանի Հանրապետությունը միաժամանակ եւ ըստ պայմանավորվածության, եւ սա ուզում եմ շեշտել, Լենին, Էնվեր համաձայնության շնորհիվ, ոչ թե Լենին Քեմալ։ Շատերը լսել են Լենինի Քեմալ պայմանավորվածը, բայց Լենինի եւ Էնվերի մասին չեն լսել, որ 20 թվականի օգոստոսի 24-ից 26-ը Էնվերն ու Լենինը բանակցեցին, 25-ին ամսի օգոստոսի եկան պայմանավորվածության, որ Թուրքիան կարձակվի Հայաստանի վրա, մի քիչ կոտորի կջարդի, հետո ռուսական բանակը գա եւ կազատագրի հայերին։ Հայերը, որոնք ջարդեցին կարմիր բանակը մայիսին, բնականաբար դրանից հետո չեն դիմադրի, որովհետեւ արդեն թուրքերը կլինեն, ռուսները կլինեն ոչ թե զավթիչներ, այլ կլինեն ազատարարներ։ Այդպես էլ սցենարը եղավ։ Սեպտեմբերին հարձակվեցին, հայկական բանակը չդիմադրեց, թռուցիկները առ այսօր պահպանված են մեր ազգային արխիվում, որ կոչ էին անում չդիմադրել, որովհետև սրանք ուրիշ թուրքեր են, սրանք լավ թուրքեր են եւ այլն, այդ հետևանքով գիտեք, թուրքական բանակը ոչ միայն գրավեց այն հատվածը, որը ըստ Մոսկվայի եւ ըստ օգոստոսի Մոսկվայի առաջի կոնֆերանսի համաձայնության Թուրքիային ներտրված, այսինքն Ախուրյան եւ Արաքսկետերով, այլ մի բան էլ անցան։ Չէ, թուրքերը միշտ այդպես են, եթե հնարավորություն կա, իրանք մտան Գյումրի, կոտորեցին, գիտեք, Գյումրիում ջարդեր կազմակերպեցին, Շիրակում մոտ 200,000 մարդ կոտորեցին, հսկայական սեփականություն ոչնչացրեցին եւ յուրացրեցին, իրանք գիտեին, որ միևնույնն է պիտի ռուսների հետ համաձայնության պատճառով լքեն այդ տարածքը, բայց պահը չկորցրեցին մի անգամ եւս մտնել եւ ջարդեր հայերին, չէր խանգար 200,000 էլ կարելի ավել կոտորել, ինչ եղավ մտան եւ կոտորեցին։ Եվ շատ հետաքրքիր է, որ առաջին իրանք կախեցին Ալեքսանդրոպոլի բոլշևիկյան բջիջի անդամներին, որպես դավաճաններ, որոնք բան էին անում, գարնիզոնին անընդհատ պրոպագանդա էին անում, որ չդիմադրել, որտեվ այդ ժամանակ Ահմեդ Մուխթարն էր զորավարմատար, ասես դավաճանները ոչ մեզ են պետք, ոչ իրանց։ Սանց կախեք, թող վերջանա գնա։ Այդպես վերջացավ այդ ժամանակ։ Կարճ ասած, քանի որ 20 թվականի վերջից Հայաստանը օկուպացվեց երկու ուժերի կողմից, տեսեք չեմ ասում պետությունների, որտեղ այդ ժամանակ ոչ կարմիր բանակը, ոչ քեմալական բանակը դեռևս պետություն չէին ներկայացնում։ Բոլշևիկները դեռևս չճանաչված ուժ էին, բավականին, այսպես ասած, ազդեցիկ, բայց մինչև 24 թվականի փետրվարի 1-ը բոլշևիկյան իշխանություն չի ճանաչվել որպես օրինական իշխանություն, գոնե 20 թվականին ժամանակավոր կառավարությունը շարունակում էր ճանաչված մնալ միջազգայինորեն,
ձեր նշած հաստ գրքի մեջ ուրիշ բաներ է դե միշտ գրած եղե, որովհետև ես էլ եմ այդպես սովորել, մեր տպավորությունն էսպես էր, որ 17 թվականին ինչ որ հոկտեմբեր 25-ին կամ նոյեմբեր 7-ին եղավ հեղափոխություն ու դրանից հետո աշխարհը փոխվեց, իրանք են։ Ոչ, բոլշևիկական իշխանությունը չի համարվել օրինական իշխանություն, նրա գործակները չեն համարվել իշխանություն, կրկնում եմ, չէ՞, 24 թվականի փետրվարի 1-ը։ Եվ պատճառներից մեկն էլ սա էր, որ 25 թվականին Թուրքիայի հետ վերականգնվեց խաղաղության, եղբայրության այդ պայմանագիրը 25-ի դեկտեմբերին, ունենալով այդ ժամանակ արդեն 21 թվականի Կարսի պայմանագիրը, որտեղ 21-ը անօրինական էր, անհրաժեշտ էր 24-ին ճանաչումից հետո դա կնքել։ Շատ չխորանանք, մի երկու բանի անդրադառնամ։ Հիմա ինչ կարող ենք անել, կարևոր հարցերից մեկն է։ Պետությունները անդամակցում են տարբեր կառույցների, ոչ թե ինքնանպատակ ինչ որ գոյության համար, այլ ինչ որ խնդիրներ լուծելու։ ՄԱԿ-ին մենք անդամակցում ենք, մենք անդամավճար ենք մուծում, մենք ծախսեր ենք անում, եւ դա նպատակ ունի։ Նպատակներից մեկը հետեւյալն է, այստեղ ամրագրված է 34-րդ եւ 35-րդ հոդվածները ՄԱԿ-ի կանոնադրության մեջ, որ եթե խաղաղությանը սպառնացող վտանգ կա, եթե նման կարող ես դիմել ՄԱԿ-ի անվտանգության կամ անվտանգության խորհրդին։ Ինչի մասին բազմաթիվ անգամներ շատերը խոսել են, բայց հարցը չի գնացել։ Հիմա քանի որ ոտնահարումը մեր, այսինքն ինչի է այսօր Հայաստանը ենթակա արտաքին ագրեսիայի, որտեղ իր իրավունքները ոտնահարված են, այսինքն պարզ ասած, եթե Հայաստանը այլ սահմաններ ունենար, Ուլսինը բնականաբար վրան չէին կարող հարձակվել, անգամ մեծ ցանկության դեպքում նույն ձևի Թուրքիան չէր կարող օրինակ Նախիջևան զորք տանել։ Դրա համար ինչ պիտի արվի։ Միջազգային դատարանին, որ կոչվում է International Court of Justice, դրա միջոցով 36-րդ հոդվածի երկրորդ մասով պիտի հստակեցվի իրավարարվեցրի կարգավիճակը, կամ ավելի պարզ ասած, մենք պիտի Ադրբեջանին առաջարկենք այդ իր մասով, բայց ըստ էության նույն գործընթացն է։ Ադրբեջանն ասում է, որ ըստ միջազգային իրավունքի Արցախն իմն է։ Մենք ասում ենք, չէ, ըստ միջազգային իրավունքի Արցախը մերն է։ Հիմա ո՞նց պիտի խնդիրը լուծվի։ Բնականաբար պետք է գնալ այն դատարանը, որը իրավազորությունն է այդ խնդիրը քննելու եւ դրա պատասխանը տալու։ Աշխարհում մի դատարան կա, դա ՄԱԿ-ի դատարանն է, այն որ Հաագայում է International Court of Justice-ը կոչվում, միջազգային արդարադատության դատարանը, որը քննում է միջպետական վեճեր միջազգային իրավունքի փաստաթղթերի հիման վրա, ոչ թե տարածքի պատկանելության հարց, այլ քո ներկայացած փաստաթղթերը, որոնք են իրավազոր։ Կյանքում էլ չէ լինում այսպիսի բաներ, որ դուք ունեք ինչ-որ մի փաստաթուղթ, բայց մինչև դատարանը դրա վերաբերյալ չտա իր որոշումը, որ այդ փաստաթուղթը այո ուժի մեջ է, ձեզանից այդ փաստաթուղթը չեն ընդունում, այսինքն պիտի ճանաչվի որպես օրինական իրավական։ Հա։ Հետևաբար մեր առաջարկը պիտի լինի եւ Թուրքիային եւ Ադրբեջանին միասնաբար դիմել միջազգային դատարան եւ հստակեցնել սահմանների հարցը։ Հատկապես Ադրբեջանին, հատկապես Ռուսաստանի միջնորդության, որտեղ Ռուսաստանն ասում է, որ պիտի սահմանները դելիմիտացվեն եւ դեմարկացվեն։ Շատ լավ, մենք դեմ չենք դրան։ Բնականաբար մենք դեմ չենք խաղաղության հաստատմանն ու պայմանագրին, բայց մինչև չհաստատվի այն օրինական հիմքը, այն իրավական հիմքը, որի վրա պիտի խարսխված լինի դելիմիտացիան եւ դեմարկացիան, ցանկացած գործողություն այդ ուղղությամբ անօրինական է։ Այսինքն դու պիտի իմանաս ինչի հիման վրա ես դա անում։ Եթե դա ՍՍՀ գլխավոր շտաբի 20-ական թվականների քարտեզն է, ինչպես Պուտինն ասում, դա անօրինական է, որտեվ ՍՍՀ-ն վարչական սահմանները նույն Պուտինի պնդմամբ երբևէ չեն հանդիսացել միջպետական սահմաններ, այո, դրանք վարչական սահմաններ էին։ Եվ ՍՍՀ-ն սահմանադրության մեջ եւ այլ օրենքներով հստակ գրված էր ադմինիստրատիվնը, տերիտորիալնը, ձիլենը ՍՍՍР։ Սովետական միությունը եղել է մեկ պետություն, մեկ կոչվում է international personality, մի ինքնություն ունեցող պետություն եւ այդպես է եղել իր ձևավորման պայից մինչեւ վերջ։ Եթե դուք հիշեք, մինչեւ 76 թվականը հանրապետություններն ունեին իրենց անձնագրերը, բայց դա ներքին օգտագործման ընդամենը փաստաթուղթ էր։ Եթե որևէ մեկը մեկնում էր արտասահման, ստանում էր общегражданский паспорт ՍՍՍР, որտեղ աշխարհը մեկ պետություն էր ճանաչում։ Ինքը Հայաստան, Ադրբեջան, Վրաստան չէր ճանաչել երբևէ։ Ինքը ճանաչում էր ՍՍՀ-ը եւ դու ստանում էր այդ ՍՍՀ անձնագիրը, դրանով գնում էր, վիզա էր ստանում եւ գնում էր այլ երկիր։ Սա եւս ցույց է տալիս
իմ ասացի ինքնությունը։ Եթե Ադրբեջանը կամ Թուրքիան չեն ուզում միասնաբար դիմելու, մենք ունենք այլ տարբերակ, որը չի տալիս իհարկե կատարման համար պարտադիր որոշում, binding decision, բայց միևնույն է, սա ամենաբարձր հեղինակություն ունեցող մարմնի տեսակետն է, այն է 65-րդ հոդվածի հիման վրա, էլի դիմում ենք եւ ստանում ենք փաստաթղթի կարգավիճակի մասին որոշում, այսինքն իրավարար վճիռ ուժի մեջ է թե ոչ, դա Թուրքիայի մասով, իսկ Ադրբեջանի մասով հիմա մենք դրան կանանք խոսքը ազգերի լիգայի մասին է, այսինքն երբ որ մենք սա վաղուց պիտի անենք, ես սա մասին վաղուց եմ առաջարկել, սա մեզ ինչ կտար, օրինակ շատերն ասում են դե եթե կատարման համար պարտադիր չի, այսինքն դու չես կարող տանել անվտանգության խորհուրդ եւ ստիպես ինչ պիտի անես ոնց ինչ պիտի անես։ Երբ որ Նազարբաևն ասում էր, որ Ադրբեջանը, չգիտեմ, իր ճանաչված սահմաններով է դարել ՄԱԿ-ի անդամ երկրներ, բան, կհաներ կդներ նույն ՄԱԿ-ի դատարանի որոշումը, կասեր, հեսա ՄԱԿ-ի դատարանն ասում է, որ սահմանները այս փաստաթղթով է որոշում եւ ոչ թե այն փաստաթղթով։ Որտեւ այո, մենք խնդիր չունենք, շատերը բան են լինում այդ ձևակերպումից, որ գիտեք, տարածքային ամբողջականության ճանաչում մենք ճանաչել ենք Ադրբեջանը, իհարկե ճանաչել ենք։ Ուղղակի մեր պատկերացրած տարածքային ամբողջականություն եւ իրանց պատկերացրած տարածքային ամբողջականություն տարբեր է։ Իրենք չգիտես ինչի մի ձեռքով հրաժարվում են 91 թվականի օկտեմբերի 18-ին հրաժարվում են ՍՍ իրավապայմանագրային ողջ ժառանգությունից, իրենք այդ ժամանակ ընդունել են Конституционный акт о восстановлении государственной независимости Азербайджанской ССР, որով հրաժարվել են եւ ամբողջ սովետական շրջանը կոչել են օկուպացիայի շրջան, բայց մյուս կողմից էլ երբ որ տեղը գալիս է, ասում են այս ՍՍ վարչական սահմաններն է օրինական սահման եւ չգիտես ինչի օրինակ Սիսիան կապան այդ ճանապարհը պետք է իրանց տրվի, որովհետեւ դա հայկական ՍՍ-ից դուրս է եկել։ Եթե մի ընդհանրենք մինչեւից դուրս է եկել, հետո ինչ։ Դրանք վարչական սահմաններ են եղել, դրանք պետական սահմաններ չեն։ Այս նույն ՄԱԿ-ի կանոնադրության 33-րդ հոդվածն է, որտեղ թվարկում է, որ իրավարարությունը, arbitration-ը ՄԱԿ-ի կողմից ցանկալի ճանապարհներից մեկն է հակամարտություն լուծելու։ Այսինքն ի տարբերություն պատերազմի մենք կարող ենք ցույց տալ այս ճանապարհը։ Մի քիչ անցնենք, շատ պետք չի խորանալ, ես ուզում եմ անցնեմ Արցախի մասով։ Հիմա, այդ Թուրքիայի մասով, այսինքն Թուրքիայի մասով մենք ունենք Woodrow Wilson-ի կայացրած իրավարար վճիռը, որը պարտադիր է Միացյալ Նահանգների համար, որտեղ կնքված է մեծ կնիքով, պարտադիր է բրիտանական կայսրության, Ֆրանսիայի եւ Իտալիայի համար, որտեղ նրանք հայցադիմումը ստորագրողներին են եղել, դա պարտադիր է այն 18 երկրների համար, ովքեր ստորագրել են մեկ այլ հայցադիմում Հանձին Սևրի պայմանագրի, եւ պարտադիր է բոլոր այն երկրների համար, որոնք հանդիսանում են իրավահաջորդ այդ պարտավորությունների։ Մոտավորապես 197 երկրից 132 երկրի այդ պարտավորության տակ են, այսինքն։ Բայց բավական է այն 4-5 հատնել հերիքա, որտեղ անվտանգության խորհրդի անդամ գրեթե բոլոր երկրները։ Հիմա գանք Հայաստան-Ադրբեջան սահմանին, որը կրկնում եմ անընդհատ Ադրբեջանը ասում է, որ международные признанные границы։ Այ երբ որ իրանց հարց է տալիս, իսկ որ ասում եք այդ международный, կարեք մի հատ այդ ձեր ասած միջազգային փաստաթուղթ ցույց տալ, որով Արցախը ճանաչվել է Ղարաբաղի մաս։ Անընդհատ կներեք, Արցախը ճանաչվել է Ադրբեջանի մաս։ Հա, բնականաբար տես փաստաթուղթ որևէ մեկը ցույց չի տալիս եւ չել կարող լինել տես, չկա տես փաստաթուղթ։ Իրենք ասում են Ադրբեջանը բանա ՄԱԿ-ին անդամակցել է իր այդ սահմաններով։ Ինչի՞ց ենթադրեցին։ ՄԱԿ-ի անդամակցությունը բոլորովին կապ չունի սահմանների հետ։ Եթե ՄԱԿ-ի անդամակցությունը ամրագրեր ու հստակեցներ սահմանները, նշանակում է ՄԱԿ-ի անդամ երկրները պիտի փոխադարձաբար որևէ սահմանավեճ կամ տարածքային վեճ չունենային։ Այնինչ միայն ՄԱԿ-ի տեղեկագրերի մեջ 300-ից ավել տարածքային վեճ ամրագրված, որը բոլորը չի։ Օրինակ հայ-թուրքական տարածքային վեճ ամրագրված չի, որովհետև հայերը երբեք պահանջ չեն ներկայացրել Թուրքիային, հետևաբար ՄԱԿ-ը համարում է, որ նման վեճ գոյություն չունի։ Ես խոսում եմ նրանց մասին, ովքեր կողմերը ընդունում են վեճի առկայությունը։ Բայց այդ բոլոր երկրներն էլ անդամ են ՄԱԿ-ի։ Հետևաբար ՄԱԿ-ի անդամակցությունը սահմանների ու տարածքների հետ կապ չունի։ Ամենահայտնի օրինակը բերենք, դա հայտնի ռուս-ճապոնական տարածքային վեճն է Կուրիլյան կղզիների եւ հարավային Սախալինի շուրջ,
թեև երկու երկրներն էլ իրար ճանաչել են, երկու երկրներ ՄԱԿ-ի անդամ են, երկու երկրներն էլ մինչև իսկ դիվանագիտական հարաբերություններ ունեն, բայց տարածքային վեճը կա, ավելին անգամ խաղաղության պայմանագիր չկա։ Աշխարհի երկրների մեծ մասը գրեթե պետություն չկա, որ որևէ տարածքային վեճ չունենա։ Ուղղակի մենք հաճախ դրա մասին չենք իմանում եւ հաճախ չենք էլ լսում լուծման։ Հիմա հաստատ ձեր մեջ էլ հարց կառաջանա, իսկ ասենք դատական ճանապարհով լուծում են, թե ոչ, իհարկե լուծում են։ Օրինակ մի քանի տարի առաջ լուծվեց ռուս-նորվեգական տարածքային վեճի հարցը, ճիշտ է, դա ցամաքային սահման չէր, ծովային սահման էր, բայց վեճ էր դա։ Դատարանը լուծեց եւ 1.700.000 քառակուսի կիլոմետրի մասին էր խոսք, այսինքն 3 Ֆրանսիայի չափ վեճ էր գնում։ Եվ հարկե հաղթեց Նորվեգիան եւ ստացավ իր ծովային տարածքը։ Հետեւաբար անընդհատ են լուծում։ Տարին մի քանի վեճ դատարանը լուծում է։ Պարզապես ի տարբերություն պատերազմի, որի վերաբերյալ բոլորը իմանում են, որովհետեւ արյունը, աղմուկը, կրակոցներ են, պայթյուններ են, դատական վեճերի մասին բացի մասնագետներից շատերը չեն իմանում, մասնագետներն էլ առանձնապես չեն իմանում։ Հիմա ինչ ունենք միջազգային տեսանկյունից Ղարաբաղի վերաբերյալ։ Նախ ասեմ, աշխարհը դիտարկել է, չի եղել առանձին Ղարաբաղի կամ Արցախի հարց, չի եղել ինքնորոշման հարց, այս հետագա շրջանի օրինվածքներ են ցավոք սրտի եղել է, եւ հա, մերոնք բոլոր այս իշխանություններն էլ չգիտեմ ինչի վախեցել են տարածքային վեճ ձևակերպումից։ Ում լսում ես, ասում է, չէ, սա տարածքի հարց չի։ Սա ինքնորոշման հարց է, իսկ ինչ է ինքնորոշման հարց։ Եթե ինքնորոշման հարցը դուք դրթում եք, կարելի է YouTube-ով նայել, ես դա մինչև պատերազմն եմ ասել, դուք դրթում եք Ադրբեջանին հայերին կոտորել եւ քշել Ղարաբաղից, որովհետեւ եթե չկա մարդ, չկա ինքնորոշում։ Սա ինքնորոշման, եթե ասես որ սա տարածքային վեճ, այդ դեպքում իմաստ չի լինի, դու բնակչությանը կքշես թե չէ։ Հիմա իրանք ասում են, հայերը չեն կարող ինքնորոշվել Հադրութի վրա, որովհետեւ հայ չկա Հադրութում։ Էս էինք ուզում ինքնորոշումը։ Ինքնորոշումը շատ վտանգավոր կոնցեպտ է, եւ ոնց է առաջացել ինքնորոշման հարցը Ղարաբաղի հարցում։ Կհիշեք շատերդ, երբ հակամարտությունը ներպետական էր, այդ ժամանակ ՍՍՀ սահմանադրության հիման վրա պիտի լուծվեր այդ հարցը։ Եվ կար երկու հոդված ՍՍՀ սահմանադրության մեջ 72 եւ 78։ Մեկը խոսում էր այն մասին, որ հանրապետության սահմանները չեն կարող փոխվել առանց տվյալ հանրապետության համաձայնությամբ, որը հետագայում ձևակերպեց տարածքների անձեռնմխելիության սկզբունքի եւ սխալ մեկնաբանություններով գնաց, որտեղ ՄԱԿ-ը նման ձևակերպում չունի տարածքային ամբողջականության պահպանման ձևակերպում, որ անդադ ադրբեջանցիք հղում են կատարում, մերոնք էլ լռում են։ ՄԱԿ-ը ունի հետեւյալ ձևակերպում, որ տարածքները չեն կարող փոփոխվել արտաքին, կրկնում եմ, արտաքին ուժի կիրառմամբ կամ ուժի կիրառման սպառնալիքի ներքո։ Ավելին ինքը շարունակում է, որ տարածքները կարող են փոխվել ու նշում է որ դեպքում փոխադարձ համաձայնությամբ, միջազգային իրավունքի հիման վրա եւ այլն։ Բայց Ադրբեջանը անընդհատ ասում է, որ տարածքային ամբողջականության սկզբունք կա, որը կրկնում եմ, նման սկզբունք գոյություն չունի, միջազգային իրավունքի մեջ մերոնք էլ լռում են։ Այսինքն այդ առումով։ Հիմա պետությունների սահմանները ճանաչվում են կամ փոխադարձ համաձայնությամբ, այսինքն ՄԱԿ-ը չի ճանաչում, այդ եմ ուզում ասեմ, երկու սահմանակից պետությունների համաձայնությամբ կամ եթե կա համապատասխան կառույց դրա համար ստեղծված։ Այ Փարիզի վեաժողովում, որը նոր պետություններ էր ստեղծում, նման լիազորություններ ուներ խորհուրդը, այսօրվա անվտանգության խորհրդի համարժեք կառույց, այսինքն ամենաբարձր կառույցը։ Եվ ահա այս խորհուրդը ստեղծեց հանձնաժողով, այստեղ տեսնում եք տիտղոսակ թերթը, Բրիտանական կայսրության, Ֆրանսիա, Իտալիա եւ Ճապոնիայի մասնակցությամբ։ Այս հանձնաժողովը քննեց հարցը եւ փետրվար 24-ին 20 թվականին ներկայացրեց զեկույց, կոչվում էր Report Proposals, այսինքն զեկույց առաջարկներ, թե սահմանը ինչպես պիտի լինի։ Սա կրկնում եմ, սա այդ ժամանակ գոյություն ունեցող ամենահեղինակավոր կառույցի, Ազգերի լիգայի ամենաբարձր կառույցի խորհրդի կողմից ստեղծված հանձ, այսինքն հնարավոր ամենաբարձր դեր սա, սանց այն կողմ չկա։ Եվ սա որոշեց, այդ տվեց այս այդ քարտեզը, որոշեց սկզբունքը, որ պիտի դեմոգրաֆիկ տվյալները հաշվի առնվեն եւ այսինքն
հայերով բնակեցված տարածքները Հայաստանին անցնեն, թաթարներով բնակեցվածը թաթարներին եւ տվեց այս քարտեզը կից, այստեղ արևելյան հատվածը նայեք, ըստ դրա սա Լեռնային Ղարաբաղն է, որ Հայաստանի Հանրապետության մասն է, սա էլ Դաշտային Ղարաբաղն ու Գարդմանքը։ Սա է Հայաստան-Ադրբեջան սահմանը։ Սանից այլ փոփոխություն նշանակում է Ադրբեջանը օկուպացրել է Հայաստանի Հանրապետության տարածքներ։ Ցավոք սրտի ամբողջ գործընթացը գնաց ոչ ճիշտ ճանապարհով, մենք աշխարհին ներկայացվեցինք որպես օկուպանտներ եւ անցյալ տարի պատերազմի ժամանակ աշխարհն ընկալեց, որ Հայաստանը, որ Ադրբեջանը դեօկուպացիա է ենթարկում Ադրբեջանի 20% օկուպացված տարածքները։ Բնականաբար դե ճիշտ Ադրբեջանն է, բա հայերն եկել են գրավել են Ադրբեջանի տարածքը, բա ինչ պետք է անեին, պետք է ազատագրեին իրանց հողը։ Սա դառը իրականությունն է, որ կա։ Հիմա փորձ է արվում սովետական պրոյեկտները առաջ տանել, որ էլ չի լինի։ Մի երկու քարտեզ էլ ասեմ, անցնենք հարց ու պատասխանին։ Այստեղ դուք տեսնում եք այս դեղինովը, ես որ խոսում էի մեծ Հայաստանի, ծովիսով Հայաստանի գաղափարն է, այսինքն ամերիկյան առաջի նախագիծը, Ուիլսոնը դեռևս 17 թվականին ստեղծել էր Միացյալ Նահանգ կոչվում է The Inquiry, այդ հանձնաժողովը, որը տարբեր բաների հիման վրա սահման էր որոշում, կարճ ասած այս դեղինը ծովիսով Հայաստանն է, իսկ հետո որոշեց ստեղծել փոքր Հայաստան, այս կարմիր գիծը Ուիլսոնյան Հայաստանն է։ Այսքանը։ Հիմա անցնենք հարց ու պատասխանների, եթե հարցեր ունեք։ Համեցեք։ Հա, մի քիչ բարձր, որ նաև դիտողները կարողանան։ Ես որ խոսում էի միջազգային դատարան դիմելու մասին, հենց ես նրա համար էի ասում, որ դա նստեք, համեցեք նստեք, որպեսզի այդ որոշումը կատարման համար պարտադիր լինի, այ որ ոչ թե իրանց պահեն ինչպես փողոցայինը, այլ ստիպված լինեն կատարելու։ ՄԱԿ-ը ունի 6 կառույց, 6 մարմին։ Ամենաաղմկա հարույցը գիտեք, վեհաժողովն է, այն որ կոչվում է General Assembly, որ հավաքվում են սեպտեմբերին, խոսում են եւ այլն, բայց դա հարցեր չորոշող կառույց է։ Նրա որոշումները պարտադիր չեն կատարման համար։ Երկու մարմին կա, որոնց որոշումը պարտադիր է։ Առաջինը դա անվտանգության խորհուրդն է, որպես ՄԱԿ-ի քաղաքական բարձրագույն մարմին, մյուսը իմ նշած Արդարադատության միջազգային դատարանը, որպես ՄԱԿ-ի բարձրագույն դատական մարմին։ Եվ եթե քաղաքական մարմնի որոշումները պարտադիր չեն դատական մարմնի համար, հասկանալի է, որտեղ չի կարող դատարանի որոշումները պարտադիր են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, ՄԱԿ-ի անդամ բոլոր երկրների համար։ Հիմա որպեսզի գործի օրենքը եւ չլինի այն տարբերակ, ինչ հաճախ լսում ենք, հայերն էլ ասում են, ես էլ դեմ եմ այդ կարգախոսին, որ ասում են բանը սահման քաջանց, զենք հյուրանց եւ այլն։ Իհարկե դա խրոխտ է հնչում, բայց դա Հայաստանի բերանից պիտի չհնչի, որտեղ հաստատ այդ սկզբունքի կիրառման դեպքում Հայաստանը կորցնողների թիվն է, թվին է լինելու։ Հիմա, ուրեմն պետք է ստանալ որոշում ՄԱԿ-ի դատարանից, որը պարտադիր կլինի Ռուսաստանի համար, պարտադիր կլինի Միացյալ Նահանգների համար, պարտադիր կլինի բոլորի համար։ Եվ այդ վճռով գնալ անվտանգության խորհուրդ։
Հիմա հարց կառաջանա, կասենք, բա Թուրքիան կամ Ադրբեջանը կարող է հրաժարվեն դրա կատարումից։ Իհարկե կարող են։ Բայց վստահեցնում եմ ձեզ, որ անվտանգության խորհուրդը բացի, դա ծայրահեղն է, էլի, բացի ռազմական ուժի կիրառումից բազմաթիվ այլ հնարավորություններ ունի։ Տեսեք, Միացյալ Նահանգները սահմանափակեցին ամերիկյան բանկերի կողմից վարկերի տրամադրումը թուրքական բանկերին, թուրքական լիրան հասավ 13 լիրա 1 դոլարի դիմաց։ Եվ շուտով կհասնի 18 լիրա, որը նշանակում է թուրքական տնտեսությունը կանգնած է կործանման եզրին։ Եվ եւս 2-3 քայլ օրինակ Ամերիկայի կողմից, օրինակ ալյումինիումի կամ պողպատի վրա սահմանափակումներ դնել թուրքական տնտեսությունը կործանվի։ Դրանից բխող բոլոր հետևանքներով։ Կամ չի, ասենք, եթե Ամերիկան չծախի որոշ մասեր Թուրքիան բայրակդարներ չի ունենա, որտեղ եթե դու անգամ բայրակդարի 90%-ն էլ ունես, 10%-ի կամ անգամ 5%-ի բացակայությունը դա առլևս զենք չի դարձնում։ Այսինքն ազդեցության լծակներ կան։ Ուրիշ բան, որ դու պիտի ունենաս նախ քաղաքական որոշակի աջակցություն դա անելու համար, դա էլ աշխատանք է պահանջում, յուրաքանչյուր երկրի, ոնց որ ասած, պիտի կարողանաս բացատրել իր շահը, եւ իմ կարծիքով բացառությամբ Թուրքիայի եւ Ադրբեջանի մասամբ Ռուսաստանի, ռուսների հետ էլ կարելի է ինչ-որտեղ լեզու գտնել, աշխարհը շահագրգռված է այսօր այդ թուրքական աշխարհի հզորացումն ու անկախացումը կանխելու համար եւ դրա դիմաց բնականաբար պիտի պատվար ստեղծվի։ Մենք բոլորս լավ գիտենք Բրիտանիայի խորհրդարանի կողմից առաջին ընթերցմամբ նոյեմբերի 9-ին հայոց ցեղասպանության ճանաչումը։ Գիտեք, երկրորդ ընթերցմամբ դեկտեմբեր 10-ին է լինելու, շատ հետաքրքիր ամսաթվերն է։ Բայց շատերի ուշադրությունից վրիպեց, որ բրիտանացիները նույն օրը սև ցուցակից հանեցին քրդական աշխատավորական կուսակցությունը, այլևս այն չի համարվում տերորիստական ահաբեկչական։ Իսկ դա մտցվել էր Թուրքիայի պահանջով։ Այսինքն սա նշանակում է, գիտեք էլի, այդ PKK կոչեցյալը ինչ է Թուրքիայի համար։ Սա նշանակում է, որ այդ կազմակերպությունը կարող է ֆինանսական աջակցություն ստանալ եվրոպական եւ աշխարհի, այսպես ասած, բարեգործական տարբեր ծրագրերով։ Այսինքն կարելի է փող հավաքել եւ իրենց տալ, որ նշանակում է իրանք զենք ունենան, ամեն ինչ կունենան։ Կարճ ասած, մենք ունենք իրավական լուրջ հիմքեր, որոնք ճիշտ կառուցելու դեպքում եւ ճիշտ քաղաքականության դեպքում կարող ենք, եթե ոչ այս տարածքները, այսպես ասած, դարձնել Հայաստանի սուվերեն տարածքներ, ապա գոնե որոշակի իրավունքներ ամրագրել, որը էական կլինի Հայաստանի համար, կլուծի շատ կարևոր հարցեր, օրինակի համար։ Ամրագրելով տիտղոսը մենք պահանջում ենք այդ տարածքի ապառազմականացում ըստ Փարիզի 1999 թվականի սովորական սպառազինությունների մասի կոնվենցիայի, որ նշանակում է հարձակողական զենքերը այդտեղից պիտի հանվի 5 տեսակ հարձակողական։ Դա նշանակում է, որ Թուրքիան այլևս ի վիճակի չի լինի Հայաստանի վրա հարձակվելու։ Թուրքիան այլևս ի վիճակի չի լինի աջակցելու Ադրբեջանին։ Եթե շրջափակման հարցն է, որ իշխանությունն ասում է, որ ճանապարհները բացենք բան։ Ճանապարհները այսօր կարելի է թղթի վրա բացել, բայց իրականում չհասնել դրա բացմանը։ Բայց տվյալ, որտեվ լծակ չունես։ Իսկ այդ լծակ ունենալու դեպքում, քանի որ այդ տարածքը քոնն է, դու ոչ միայն կարող ես ազատ, անվճար բան ունենաս, տարանցիկ իրավունք, այլ նաև կարող ես օգտագործել այդ տարածքները։ Տեսեք, ըստ քննարկվող, ըստ լուրերի, չեմ ասում հաստատ, բայց դա մենք էլ մեր աղբյուրներ են, քննարկվում է Թուրքիայի տարածքում 1000 կիլոմետրը $165 վճարման 20 տոնանոց մեքենաների վճարման հարցը, այսինքն եթե հայկական մեքենան անցնում է 3000 կիլոմետր Թուրքիայի տարածքով, 3 անգամ 165 պետք է վճարի։ Իսկ Թուրքիայի տարածքով ծերից ծեր 5000 եւ ավել կիլոմետր, այսինքն 5 անգամ 165։ Այդ արդեն բավականին թանկին է գալիս, դա շատ ավելի թանկ է, քան գնալ Բաթում եւ Կամփոթի եւ այդտեղ նավի վրա դնել քո բեռը։ Հետեւաբար այն
այսպես գովերքած սահմանների բացումը եւ դրա դրական արդյունքը չի լինելու, որովհետեւ բիզնեսմենը թղթի վրա հաշվարկա կատարելու տրանսպորտային ծախսերը եւ տեսնելու է, որ Թուրքիայի բաց սահմանով տեղափոխած բեռը իր վրա շատ ավելի թանկ է նստում, քան Վրաստանով տանել է եւ տանելու է Վրաստանով եւ այլն։ Հետեւաբար ասածս այն է, որ կարելի է տարբեր խնդիրներ լուծել, եթե ճիշտ քաղաքականություն իրականացվի։ Հաջորդը համեցեք թվականի Լևոն Զավեն նկարչի կողմից նկարած քարտեզ է, նկարած նկար է, որովհետև սա վերահաստատեց, չէ, գրածա Թուրքի, որտև Թուրքիան է գրավել եւ դրածա կողպեքը, որ Թուրքիան գրավել եւ իրենով է արել։ Որովհետև Հայաստանը այդ ժամանակ դա էր, ցախից Հայաստան չէր, ցախից Թուրքիա էր։ Չէ, եթե դուք աչի այն գիծը նկատի ունեք, դա Երևանի նահանգի սահմանն է վարչական։ Ուիլսոնի իրավարար վճիռը չի որոշել աչի սահմանը։ Ուիլսոնի իրավարար վճիռը ինչ։ Այո։ Ուրեմն Միացյալ Հայաստանի մասին ես խոսել եմ Լոնդոնի առաջի կոնֆերանսի ժամանակ եւ ասացի, որ որոշվել է, որ Միացյալ Հայաստանն է ստեղծվելու։ Խոսելով Ուիլսոնի մասին ես ասեմ, Ուիլսոնին հայցով դիմել են որոշելու Հայաստանի եւ Թուրքիայի սահմանը։ Եվ նշել եմ դա որպես առաջի կետ, հետո երկրորդ, երրորդ կետ ելք դեպիցով Աջակողմյան դա սահման չի, դա վարչական գիծ է Երևանի նահանգի։ Դա Երևանի նահանգի վարչական գիծն է եւ սա 1947 թվականի առաջի համահայկական կոնգրեսի ժամանակ գծված նկար է, որի ամենակարևոր պահը որն էր, որ եւ ինչի եմ ես այստեղ բերել, որ հայերը երբ որ հարցը վերաբացեցին 47 թվականին դա կապված էր ՄԱԿ-ի ստեղծման հետ 46 թվականի հոկտեմբերին, հույս ունեին եւ ճիշտ էր այդ ժամանակ ընդհանուր դիտարկումը, որ մեր իրավունքների հիմքում ընկած է Ուիլսոնի իրավարար վճիռը։ Անգամ հետո ցավոք սրտի 1960-ականներին ըստ որոշ լուրերի Պոլիտբյուրոյի փակ գաղտնի որոշմամբ որոշվեց շեղել հայերի պահանջատիրական պայքարը եւ պահանջատիրությունից ստանել ցեղասպանության ճանաչման ճանապարհով, որը անհեռանկարային ճանապարհ է, դրա համար 1965 թվականի մարտի 16-ին, ապրիլ 24-ից շատ առաջ, դա ոչ թե ապրիլ 24-ի ցույցերի հետևանքով որոշեցին, որ Երևանում ծիծեռնակաբերդը պիտի կառուցվի Եղեռնի հուշարձան, ոչ, դա արդեն որոշումը, փակ որոշումը կար, հիմա բացված է, դա մարտի 16-ի որոշումն էր, Երևանում ստեղծել Եղեռնի հուշարձան, որի միջոցով կարելի է լուծել մի շարք խնդիրներ, առաջինը շեղել հայերին պահանջատիրական պայքարից, երկրորդ Հայաստանում ձևավորել հականատոյական տրամադրություններ, որտեղ այդ ժամանակ արդեն Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ էր, ՆԱՏՕ-ի հարավային ֆլանգներ, իսկ ինչպես կարելի է Հայաստանում ձևակերպել հականատոյական տրամադրություններ, միայն նույնացնելով ՆԱՏՕ-ն եւ Թուրքիան, եւ ասելով, որ
Այսա Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, Թուրքիանն էլ այն երկիրն է եւ հիշեցնել ցեղասպանությունը։ Դուք պիտի հիշեք, որ մինչեւ 60-ական թվականների սկիզբը Հայաստանում արգելված էր ցեղասպանության մասին հիշատակումները, գրքեր չէին գրվում, ֆիլմեր չէին նկարահանվում եւ առաջի ալիքը եղավ Պոլիտբյուրոյի գաղտնի որոշման հետևանքով, որը կրկնում էր իր խնդիրներն է լուծում։ Եվ դա հաջողվեց, հայերը մի 50 տարի գնացին ցեղասպանության ճանաչման հետևից եւ այս իրավարար ճանապարհը, որը ես այստեղ բերել եմ, որպեսզի ասեմ դեռևս 47 թվականին հայերը այս տեսակետի վրա էին, իդեպ նաև 65 թվականին Երևանում եւս պահպանված լուսանկարներն ու հիշողություններն ասում էր, որ ժողովուրդը բացականչում էր հողերը։ Ժողովուրդը չէր ասում ճանաչեք ցեղասպանությունը։ Ցեղասպանությունը երբևէ որևէ մեկը մինչև 65 թվական կասկածի տակ չէր դրել։ Բայց այն պահին, երբ որ դու սկսում ես հարցը բարձրացնես, որ դա պիտի ճանաչվի, ուրեմն դու կասկածի տակ ես դնում դրա իրողությունը։ Եվ թուրքերի այսօրվա պահանջը հենց դրանով է, որ ասում է եկեք հանձնաժողով ստեղծենք, որը պիտի որոշի եղելա թե չէ։ Հոլոկոստի վերաբերյալ երբևէ որևէ որոշում չկա։ Դա ընդունվում է ի վերուս տրված իրողություն։ Ցեղասպանությունը չի կարող քննարկվել, որովհետև ցեղասպանությունը շատ դժվար ապացուցելի հանցագործություն է։ Ինքնին, այսպես ասած, կոտորածները ցեղասպանություն չեն։ Դա պետք է ապացուցվի, որ դա եղել է նախապես ծրագրավորված եւ այլն, որը ինքնին բարդ է, որը տարիներ է քաշելու եւ հայկական կողմը ճիշտ է անում, որ երբեւե չի գնում այդ քննարկման եւ պետք էլ չի։ Ընդունողը ճանաչողը ճանաչում է, չընդունողը չի ճանաչում։ Տեսեք, Միացյալ Նահանգները անցյալ տարի ճանաչեցին ապրիլի 24-ին եւ ասենք Ավստրալիան ու Բրիտանիան դրանից հետո իսկույն ընդունեցին, կարծեմ էլի մի երկու անդադ ընդունել են, որտեղ հարցը քաղաքականապես այսօր ձեռնատու է դառնում անել։ Կարճ ասած, հիմա ժամանակն է վերադառնալ հայոց պետության տարածքային ամբողջականության վերականգնմանը, սա ուզում եմ շեշտել, ես նաև աշխատում եմ, խուսափում եմ, չեմ օգտագործում պահանջատիրություն բառը, որովհետև երբ որ ասում ես պահանջատիրություն, այն տպավորությունն է, որ ինչ որ մեկից ինչ որ բան ես պահանջում եւ կարող է դա վերագրվի, որ իրենն է, ոչ։ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը խախտվել է, ոտնահարվել է եւ Հայաստանի Հանրապետությունը պիտի պահանջի այն բոլոր երկրներից, ովքեր որ ճանաչել են այդ, այսինքն ճանաչել, ասենք իրենք են որոշել, ոչ թե այդ սահմանները պիտի պահանջի, որ ամեն գործողություն իրականացնեն վերականգնելու Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Հիմա ես ինչի եմ այս հարցը ուսումնասիրում եւ ինչի։ Շատ པարզ պատճառով։ Ես ունեմ մի համոզում, որ Հայաստանը կամ կարող է լինի մեծ ու հզոր, կամ չի լինի ընդհանրապես։ Հայաստանը չի կարող գոյատևել սովետական Հայաստանի սահմաններով, Հայաստանը չի կարող գոյատևել մինչև իսկ այն ժամանակ Արցախն էլ հետը, որովհետև չի լուծում կարևորագույն հարցը, չի լուծում Արարատյան դաշտի ռազմական անվտանգության հարցը, որտեղ Հայաստանի բնակչության 2/3-ը գտնվում է թուրքական հրետանու ուղղակի նշանառության տակ, անգամ հրետանու, անգամ բայրակդարների չէ։ Այսինքն մենք չենք կարա երբևէ պաշտպանենք Արարատյան դաշտը, որովհետև Սուրմալուի գավառը, որը մասա միշտ կազմել հենց Արարատյան դաշտի մի մասի, գիտեք 21 թվականին Մոսկվայի պայմանագրով անօրինաբար, որը երբեք Թուրքիայի մաս չէր եղել, հանձնվեց Թուրքիային, որով խոցելի դարձվեց Արարատյան դաշտ, այսինքն Արարատ լեռը, դա մենակ խորհրդանիշ չի, Արարատ լեռը մշտապես եղել է հարավից Արարատյան դաշտը պաշտպանող մեծ պատվար, եւ դա տալով թուրքերին Արարատյան դաշտը, որ նշանակում է հայոց պետականության սիրտը, խոցելի է։ Եվ հզորագույն բանակի դեպքում էլ երկիրը անպաշտպան է։ Դրա համար պիտի լինի աշխարհագրորեն ավելի մեծ, պիտի ելք ունենա դեպի ծով եւ պիտի ունենա ճիշտ դաշնակիցներ։ Այս 3 պարամետրերը եթե Հայաստանը չունենա, կարելի է մի քիչ լավ կառավարել, մի քիչ վատ կառավարել, մի քիչ երկրի ժողովուրդը լավ ապրի, վատ ապրի, բայց վերջնական արդյունքը ցավոք սրտի կլինի նույնը։ Համեցեք։ Հարցս հետևյալն է,
Ազգերի լիգան փաստորեն լիազորում է Վուդրո Վիլսոնին գծել միայն Հայաստանի եւ Թուրքիայի սահմանները, չէ՞։ Ինչի հիման վրա, որովհետեւ Հայաստանի սահմանները արդեն ազգերի լիգան ճանաչած է եղել արևելյան հատվածից 20 թվականի փետրվարի 24-ին, դրա համար միայն Հայաստան-Թուրքիա սահմանները որոշում։ Չէ, ինքը դիմում է Հայաստան-Թուրքիայի սահմանը որոշել, Փարիզի վեհաժողովն է դիմում Ուիլսոնին, ոչ թե ազգերի լիգան։ Դրանք երկու զուգահեռ կառույցներ են, Փարիզի խաղաղության վեհաժողովը, խաղաղության վեհաժողովը։ Թուրքիայի դա ասում, որովհետև Թուրքիան էր պատերազմի մեջ Հայաստանի դեմ, եւ Թուրքիան որպես պարտված երկիր պիտի ստանար եւ պատիժ եւ Հայաստանն էլ որպես հաղթող երկիր պիտի ստանար իր ոնց որ ասած բաժինը։ Գումարած դրան արդեն 1878-ից կար հայկական հարցը եւ պիտի հայկական հարցը ինչ որ լուծում ստանար։ Դա լուծվել է այդ ձևով։ Թուրքիայի պարագային կրկնում եմ, որովհետեւ դա խաղաղության վեհաժողով էր։ Իսկ ազգերի լիգան որոշել է Հայաստանի, Ադրբեջանի, Հայաստանի, Վրաստանի սահմանները, որտեղ ազգերի լիգան լիազորված է լուծելու նորաստեղծ պետությունների միջև սահմանը։ Այսինքն դրանք երկու տարբեր սկզբունքներով են, նորաստեղծ պետություններ։ Հայաստան, Վրաստան, Ադրբեջանը գիտեք 18 թվականի մայիսին իրենց հռչակել էին անկախ, աշխարհը չի ճանաչել այդ երեք երկրների պետությունը այդ ժամանակ, որտեվ երբ որ մենք ասում ենք անկախ Հայաստան կամ Վրաստան 18 թվականից ըստ էության դրանք ինքնահռչակ երկրներ են եղել։ Օրինակ ինչպես Չեչնիան էր մի ժամանակ։ Եվ եթե 20 թվականի հունվարին Փարիզի վեհաժողովը չճանաչեր այս երեք երկրների անկախությունը, շատ հնարավոր է Ռուսաստանը գար ինչպես տեղի ունեցավ, գրավեր երեքին էլ եւ մենք իրավական տեսանկյունից չունենայինք երբևէ այդ երեք պետությունների գոյությունը։ Մենք ասում ենք գոյություն ունեցել անկախ Վրաստան, Ադրբեջան եւ Հայաստան, որովհետեւ 20 թվականի հունվարին այս երեքի անկախությունը ճանաչել են։ Այս սա է։ Հիմա ճանաչել են, կրկնում եմ, ճանաչում չի նշանակում սահմանների ճանաչում։ Բայց քանի որ խնդիր կար Հայաստանի հարցը հստակեցնել, իդեպ պիտի ասեմ, որ Հայաստանը առաջի երկիրն է եղել, որի վերաբերյալ ազգերի լիգան որոշում է կայացրել, այսինքն որի հարցը քննության է վերցվել ընդհանրապես։ Ընդհանրապես հայկական հարցը այդ ժամանակ շատ լուրջ հարց էր։ Այսինքն հայկական հարցը թիվ 1 հարցն էր միջազգային հարաբերությունում։ Եվ սա ուզում եմ շեշտել, որ հայկական հարց չի նշանակել հայերի հարց կամ միայն Հայաստանի հարց։ Դուք տեսնում եք եւ իրավարար վճիռը կատարվել է առանց Հայաստանի եւ ազգերի լիգայի որոշումն էլ առանց Հայաստանի է կատարվել։ Հայաստանը պարզապես շահառու է, Հայաստանը անգամ դիմող կողմել չի հանդիսացել։ Կարճ ասած, հայ-թուրքական սահմանը Փարիզի վեհաժողովի հայցի վրա Ուիլսոնն է որոշել, որպես պարտված Թուրքիայով հաղթած Հայաստանի սահման, ազգերի լիգան որոշել է Հայաստան-Վրաստան, Հայաստան-Ադրբեջան սահմանը որպես նորաստեղծ երկրների սահման, ինչպես ինքը օրինակ Եվրոպայում լուծել է Լեհաստանի, Չեխոսլովակիայի, Ռումինիայի այդ երկրների, ասենք, սահմանների փոփոխություն կամ ստեղծումը նորաստեղծ պետություն, օրինակ, ասենք Լեհաստանը կամ Չեխոսլովակիան, որոնք գիտեք, օրինակ Լեհաստանը կիսված էր այդ ժամանակ, հետո մեկ պետություն ստեղծվեց։ Իսկ դրանք տարբեր իրավական հիմքերով ստեղծված սահմաններ են։ Պարզապես ես իրավարար վճռի մեջ հայ այս ազգերի լիգայի որոշումը ներառված է, որը շատ կարևոր է։ Ներառած լինել նշանակում է, որ Վուդրո Վիլսոնը եւ ամերիկյան կողմը եւս ճանաչում էին այդ որոշումի իրավազոր լինելը, որը մեզ համար այսօր կարևոր է հաշվի առնելով, որ դա Ամերիկայի Միացյալ Նահանգներն է։ Համեցեք։ Ուզում եմ իմանալ որտեղից են այն խոսակցությունները, որ 1920 թվականի այդ Կարսի ճակատամարտից առաջ անգլիացիները հայերին տվեցին 25,000 հրացան, բայց ինչ-որ չհամապատասխանող սխալ փամփուշտներ, այդպիսի խոսակցություններ ունեցին։ Որտեղից է սովետական պրոպագանդա։
Իհարկե որտեղից է բնականաբար լավ ասել են որ տվել են թապես չեն ասում ասեմ ինչա տեղի ունեցել վերջից սկսեմ այդ ժամանակ տվել են կանադական արտադրության լավագույն հրացաններն ու զենքերը եւ համապատասխան փամփուշտները բայց պարզապես հայկական բանակը քանի որ դա նոր զինատեսակ էր ժամանակ չի ունեցել յուրացնելու սա է խնդիրը այսինքն բանակ այդ ամբողջը շատ լավ է եղել այդ ամբողջը հետագայում թուրքական բանակին անցան եւ թուրքական բանակը այդ նույն փամփուշտներով նույն հրացաններով շատ լավ օգտագործեց այնպես որ այդտեղ խնդիր չկա դա նոր զինատեսակ է եղել ինչպես օրինակ երբ որ մենք այս պատերազմի ժամանակ ռուսներից բուկ էինք առնում հակաարտերային պաշտպանական միջոց մի կողմ որ մեր զվաճառած 5-ից 4-ը չէր աշխատում պարզապես Այդ մեկն էլ բաներ մենք ուղղակի մասնագետ չունեինք որտեղ մեր ունեցածը կուբն է դանից վերև չունեինք մասնագետ եւ չկարողացանք օգտագործեինք այսինքն նույն բանն է հիմա չի կարելի ասել որ բուկը վատներ որտեղ մենք չկարողացանք օգտագործել մենք պարզապես մասնագետ չունեինք նույնն էլ բանակը այսինքն հրացանի առումով ինչ վերաբերում է այդ ազդեցության գոտիների փոխանակման եւ այլն գիտեք այս ամբողջը պարզ կդառնա տարիներ հետո երբ որ շատ բաները բացվեն գիտեք օրինակ կա տեսակետ որ Ռուսաստանը թույլ տվե Թուրքիային միջամուխ լինելու որպես դիտորդ այս մշտադիտարկման կենտրոն գիտեք այդ Աղդամի մոտ Ակնայի մոտ որտեվ դիմացը ստացել է որոշակի թույլացում ճնշման Ղրիմում Այսինքն Ղրիմի դիմաց է եղել ասla այ ես քեզ տեղես մի բանը կզիջեմ դու էլ Ղրիմում ինձ զիջի շատ վրա մի տուր տարբերակով է չգիտենք հիմա այս ամբողջը գիտեք տարբեր այսպես աղբյուրներ տարբեր բան են ասում ես օրինակ բրիտանական արխիվներում կարդացել եմ 45 թվականի իրենց դեսպանի զեկուցագիր նամակը իդնին իրեն վաղ պետքարտուղարին կամ կոչվում է Foreign Office-ի ղեկավարին բրիտանական 21 թվականի Մոսկվայի պայմանագրի վերաբերյալ եւ ինքը գրում է որ 1921 թվականին փետրվարին երբ որ մենք բանակցում էինք SSS արծի շուրջ հա դա իմիջիալոց պայմանավորված էր որ Ստալինը գիտեք պահանջներ էր ներկայացնում Թուրքիայի նկատմամբ երկրորդ համաշխարհայինից հետո Եվ ինքը գրում է ոնց դա կարող է լինի որ երբ որ Ստալինը ինքը մեզ 21 թվականի փետրվարին առաջարկեց Սուրմալուի գավառը վերցնել եւ փոխարենը Վրաստանին զիջել Բաթում քաղաքը կից նավահանգստով եւ իսկ Հայաստանն էլ որտեղ մի կտոր փողային տարբերություն կար Աղբաբայի շրջանը որ Ամասիայի շրջանն է Հիմա բնական այսինքն այդ 21 թվականից պիանսներ 45 թիվ, որ այդ մասնակիցը գրավոր պաշտոնական գրություն գրեր, որ մենք իմանայինք թե Ստալինը ինչա բանակցել 21 թվին։ 25 թվին չգիտեր որևէ մեկը դրա մասին, կամ միգուցե ռուսական արխիվներում ինչ որ մի բան լինի։ Ասեմ ձեզ, որ ռուսական արխիվները առ այսօր փակ են, հիմնական արխիվները, հատկապես ռազմական արխիվները չեն բացում, որ մենք հասկանանք Ինչա տեղի ունեցել 2021 թվականին, ինչ որ կա բացը, բայց մեծ մասը չէ։ Հետևաբար, այո, շատ բան կարելի է ենթադրել, որ կարող է փոխադարձ համաձայնությամբ աշխարհի հետ ձևա, միտեղ մի բան զիջեն, միտեղ ստանան, բայց մենք այսօր քանի որ չունենք համապատասխան փաստաթղթեր, դա կարող է միայն ենթադրությունների ոլորտից լինի։ Ասենք ես նույն երբ որ խոսում էի 65 թվականի մասին, կա փաստաթուղթը, գաղտնի որոշումը 65 թվականի մարտի 16-ին ուշադրություն դարձրեք, դա Մոսկվայի պայմանագրի օրնա որոշել կառուցել Եղեռնի հուշարձան բայց հիմա ոնց կառուցել Եղեռնի հուշարձան ժողովուրդը պիտի բողոքի ժողովուրդը պահանջի որ ընդառաջելով ժողովրդի կամքին որցի Թուրքիա առաջ արդարանալու բան լինի կառուցել բանը դրա համար երբ որ 65 թվականին ցույց եղավ ուշադրություն դարձրեք որևէ մեկը 15 օրից ավել չձերբակալվեց որևէ ռեպրեսիաներ չեն սկսել 65 թվականի այդ ապրիլյան ցույցերից հետո թեև եղել են դեպքեր երբ որ ապակիներն են կոտրվել եւ այլն կա էլի վկայություն կա որ մեր ղեկավարությունը դիմել է 7-րդ բանակի հրամանատարին կրակ բացել ժողովրդի վրա, էդ էլ կա, եւ երբ որ բանակի հրամանատարն ասել, որ ես չեմ կրակի ժողովրդի վրա եւ այլն, որտեղ բանակի հրամանատարը ուներ իր գծով ինֆորմացիա, որ ինչ-ինչի համար է արվում, իսկ շատ-շատերը բնականաբար չգիտեին, անգամ մեր ղեկավարության մեջ, թե օրինակ այդ ապրիլի դեպքերը 65 թվականի, այսինքն ինչի էին ուղղված Դա կրկնում եմ, դա հակա-նատոյական պարզագույն սիրուն տերմինաբանք կոչվում ակտիվնայ մերապրիացիա։ Էդ էր իրականացվում, փայլուն իրականացվեց։
Եվ դրանից հետո արդեն գիտեք հետևանքները։ Համեցեք։ Սա որտեղ է նշված, ինչ հիմք ունի իրավականորեն եւ ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Իրավահաջորդությունը միջազգային իրավունքի մեջ շատ հստակ է։ Այն կարող է տեղի ունենալ միայն միջազգային իրավունքի սուբյեկտների միջև։ Այսինքն պետությունը կարող է իրավահաջորդ լինի պետության։ Պետությունը չի կարող իրավահաջորդ լինի ինչ-որ վարչական միավորի։ Հիմա այստեղ արդեն ուրեմն հարց է գալիս սովետական Հայաստանի կարգավիճակը ըստ միջազգային իրավունքի։ Եթե սովետական Հայաստանը չի եղել միջազգային իրավունքի սուբյեկտ, ոնց կարող է ներկայիս Հայաստանը լինի իրավահաջորդ։ Հիմա ինչու չի եղել միջազգային իրավունքի սուբյեկտ, շատ պարզ։ Մոնտեվիդեոյի 1933 թվականի կոնվենցիան ունի 4 չափորոշիչ պետականության։ Առաջին, ասենք, կետը դա պետության տարածքի արկայությունն է։ Հիմա հարց, արդյոք սովետական Հայաստանը ունեցել է տարածք։ Թվում է պարզ է, չէ՞։ Ոչ, չի ունեցել տարածք։ Որտեվ սովետական Հայաստանի տարածքը դա ՍՍՀ տարածքն է եղել։ Պետության տարածք ասելով նշանակում է սուվերեն տարածք, որի վրա քո օրենքն է գործում։ Եթե քո այդ տարածքի վրա Մոսկվայում նստած մեկի օրենքն է գործում, ինչպես գործում է Ուզբեկստանում կամ Ադրբեջանում կամ, չգիտեմ, բանում, Յակուտիայում, այդ ամբողջը մի տարածք է, այո, դա եղել է ՍՍՀ տարածք։ Դա հայկական տարածք չի եղել։ Ընդհանուր մեկը, մյուսը երկրորդ կետը, դու պիտի ունենա բնակչություն։ Սովետական Հայաստան ունեցել է բնակչություն։ Չի ունեցել։ Որտեվ սովետական Հայաստանի բնակիչները դրանք ՍՍՀ բնակիչներ են, եղել է մեկ քաղաքացիություն, ՍՍՀ քաղաքացիություն։ Հասկանում եք, իրավունքի մեկնաբանությունը եւ առօրյա մեկնաբանությունը տարբեր բաներ են։ Այսինքն, երբ որ մենք այդ 4 չափորոշիչներով գնում ենք, երրորդը դա բանն է, կառավարության արկայությունից, կառավարությունը ինչ է նշանակում, որ դրանից վերև այլ գործադիր մարմին չկա։ Իսկ մեր կառավարության վրա կա այլ գործադիր մարմին եւ 4-րդ կետն էլ դա միջպետական հարաբերությունների իրավունք, չէ, կարողություն, ոչ թե իրավունք, կարողություն։ Տեսեք, հաճախ վկայակոչվում է, որ սահմանադրությունը իրավունք տալիս էր Հայաստանին կամ մյուսներին ինչ-որ միջազգային գործունեություն, ինչ-որ բաներ կա գրած, բայց ինքը չի խոսում իրավունքի մասին, ինքը խոսում է կարողության մասին։ Այսինքն առնվազն դու պետք է ունենայիր դեսպանատներ արտերկրում, որի միջոցով այդ կարողությունները զարգացներ։ Արդյոք սովետական Հայաստանը երբևէ ունեցել է որևէ դեսպանատուն դրսում, իհարկե չի ունեցել։ Չշփոթել, հաճախ ասում են, այ ներկայացություն, այս ինչ որ մի բան եւ այլն։ Ներգաղթ կոմիտեն ա ունեցել ներկայացություն, իհարկե ներկայացություն կարող է ունենալ, դա ուրիշ բան է։ Ես այն օր անցնում էի Procter & Gamble ընկերության ներկայացության գրասենյակներ։ Ներկայացուցիչ կարող է լինի ցանկացած հիմնարկության, ցանկացած կոլխոզի կամ սովխոզի։ Խոսքը դեսպանության մասին է, արտակարգ եւ լիազոր դեսպանի հավատագրմամբ, որ նշանակում է, որ այդ պետությունը դիմացի պետությանը ճանաչում է հավասարազոր պետություն, հավասարը հավասարի հետ։ Հայաստանը, սովետական Հայաստանը երբեք չունեց։ Հետևաբար, եթե սովետական Հայաստանը չի եղել անկախ պետություն, մեծ ցանկության դեպքում էլ ներկա հանրապետությունը չի կարող լինել սովետական Հայաստանի իրավահաջորդը։ Եվ դա հայտարարությամբ չի, շատերին թվում է ասում են մենք հայտարարել ենք կամ չենք հայտարարել, այ ասում են անկախության հռչակագրով մենք մեզ չենք հայտարարել առաջին հանրապետության իրավահաջորդը։ Նախ այդպես չի, նախաբանի մեջ 90 թվականի օգոստոսի 23-ի հստակ ձևակերպում կա, շարունակելով 1918 թվականի մայիսի 28-ին ստեղծված Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական սկզբունքները։ Այդտեղ օգտագործվում է շարունակել բառը, հետևաբար այդ ամբողջը կա։ Նրանք, ովքեր դեմ են, ասում են ընդդեմ պետք է նշակած սովետական Հայաստանը վերանվանում է Հայաստանի Հանրապետություն։ Հա, բայց վերանվանվել չի նշանակում, որ առաջի հերթին դա նրա շարունակությունն է, բայց ամենակարևորը նորից եմ կրկնում, անկախ այդ հռչակագրի մեջ ինչ գրած կլինի, իրավահաջորդությունը որոշվում է
տվյալ տարածքի վրա գոյություն ունեցած վերջին պետականության տեսանկյունից։ Այսինքն այս տարածքում եղել է հանրապետություն, որը ճանաչված է եղել միջազգայինորեն, ուրեմն հաջորդ պետությունը, որը ստեղծվել է նույն տարածքի վրա, այս մյուս հանրապետությունն է, ուրեմն ասենք ասենք պայմանական երրորդ հանրապետությունը առաջին հանրապետության իրավահաջորդն է կամ միջազգային իրավունքի տեսանկյունից ավելի հստակ ներկա հանրապետությունը 18-20 թվականի հանրապետությունների շարունակությունն, անգամ իրավահաջորդը չի, շարունակությունն է, պարզապես կրկնում եմ միջազգային իրավունքի տեսանկյունից տեղի ունեցել 70-ամյա օկուպացիա։ Ինչպես Ավստրիան օկուպացվեց նացիստական Գերմանիայի կողմից անշլուս հիշում եք 7-8 տարի հետո ստացավ ազատություն, սա 70 տարի է եւ պիտի ստեղ նշեմ անկախ քաղաքական, տնտեսական եւ այլն տեսանկյունից հարցը գնահատվում, որտեղ ես հաճախ լսել եմ մեկնաբանություններ տնտեսական, որ Հայաստանը զարգացավ, էս եղավ, հա զարգացավ, բայց դա կապ չունի իրավունքի տեսանկյունից։ Գիտեք Չեխոսլովակիան ինչքան է զարգացել նացիստական օկուպացիայի ժամանակ, տնտեսությունը մի քանի անգամ աճ ունեցել, որտեղ Շկոդան կռուպի հետ միասին արտադրում էր 10 անգամ ավելի, քան ընդհանրապես արտադրում էր եւ այլն։ Ես Ռումինիայում աշխատել եմ, մեր դեսպանատար ռումինացիք երանությամբ էին հիշում այդ շրջանը, թե ինչպեսի ծաղկում է ապրել ռումինական տնտեսությունը, երբ որ իրանք նացիստների հետ էին։ Բայց այդ կապ չունի, ասածս հետևյալն է, միջազգային իրավունքի տեսանկյունից շատ պարզ է։ Եղել է անկախ ճանաչված Հայաստանի Հանրապետություն, Վրաստան ու Ադրբեջան, անկախ ճանաչված են եղել։ Օտար երկրյա բանակը մուտք է գործել այդ երկիրը, տապալել է օրինական իշխանությանը եւ բերել է չընտրված անօրինական իշխանություն։ Եվ անկախ այն հետևանքներից, որ հետո տեղի է ունեցել, լավ կամ վատ, ամեն դեպքում դա կոչվում է օկուպացիա։ Միացյալ Նահանգները 1959 թվականին ունեն օրենք, կոչվում է Captive Nations Law, որով մի շարք երկրներ, այդ թվում Հայաստանը, գրանցված է որպես, այսինքն captive գերյալ պետություն կարգավիճակով։ Եվ շատ հետաքրքիր է անգամ անկախությունից հետո, այդ օրենքը առ այսօր գործում է։ Եվ յուրաքանչյուր նախագահ հուլիս ամսին բան է ստորագրում, դրա վերաբերյալ ուղերձ։ Եվ դա արել է Բայդենը, դա արել է Թրամփը եւ բոլորն անում են, դրա վրա քիչ են ուշադրություն դարձնում, բայց ասածս հետեւյալն է։ Հարց առաջանում, իսկ ինչի ամերիկացիք այդ Captive Nations-ի ցուցակից Հայաստանը չեն հանում։ Միգուցե այն պատճառով, որ իրանք հասկանում են, որ Հայաստանի մեծ մասը հենց այս քարտեզի համապատասխան դեռևս նվաճված վիճակում է գտնվում։ Բայց ամեն պարագային ասած հետևյալն է, որ կարգավիճակը դիտարկվել է 20 թվականից որպես զավթված երկիր։ Համեցեք, ասա։ Դուք արդեն նշեցիք, որ իրավարար ուտղի անգլերեն եւ հայերեն տարբերակները շատ քիչ տարբերվում են, այսինքն Սևի պայմանագրությունը, որ շատ քիչ տարբերվում են, այսինքն համարժեք թարգմանությունը չէ հայերեն։ Ինչու որևէ քայլ չի անում, ինչու չի թարգմանվել մինչեւ հիմա, ինչ է ոչնդոտը։ Ես իհարկե խոսում եի Սևրի պայմանագրի մասին, ինչու չի թարգմանվել, չգիտեմ, չեմ կարող ասել, շատ բան կա, որ չի արվել, այդ ինչու հեսա էլի մի քանի ինչու ցույց կտամ, օրինակ, այս սա արաբական երկրների սահմանների մասին փաստաթղթերի ժողովածու է, բազմատոր, սա Իսրայելի, սա ամբողջ սիոնիստական շարժման փաստաթղթերի, սա էլի արաբական երկրների տեսնում եք, քաղաքական եւ այլն բան։ Հիմա հարց է առաջանում, իսկ ինչի հայերը չեն արել։ Ես չգիտեմ ինչի չեն արել։ Ես չեմ կարողանում։ Սա հսկայական նյութական պահանջ է։ Ինձ կառավարությունը անգամ օֆիսի տարածք չտվեց 200 քառակուսի մետր, որ ես մարդկանց հավաքեմ իմ փողերով, նվիրատուների փողերով մի բան անեմ, չգիտեմ։ Տեսեք, իրավարար վճիռը եւ Սևրի պայմանագիրը իրար հետ չշփոթենք։ Իրավարար վճիռը այն հիշում եք կապույտ գիրքը, որ ես ամենասկզբում ցույց տվեցի, դա իրավարար վճիռի ամբողջական տեքստն է, որը
չէ 2000 արդեն 11 թե 12 թվականին առաջ հրատարակությունն է եղել, հրապարակվել է իմ կողմից, հիմա հարց է առաջանում։ Ես երբ որ արխիվում վերցրեցի այս բանը, այս է, ես բնօրինակն է։ Ու իրան հարց տվեցի, ասեցի վերջի անգամ այս փաստաթղթի երբ է պահանջվել, ասեց վերջի անգամ չգիտեմ, մենք 50 տարվա արդյունքներ ունենք, վերջի 50 տարվա ընթացքում ոչ ոք չի ուզել այս փաստաթուղթը։ Հիմա հարց է առաջանում, ինչի են սպասում, որ այս 2011 թիվ Արա Պապյանը Երևանից գնա Վաշինգտոն, Վաշինգտոնում էսի գտնի եւ տպի, թող տպեին։ Ինչ անեմ։ Մենք սա տպել ենք իմիջայլոց ռուսերեն թարգմանությունը, իսպաներեն թարգմանությունը եւ այս տարի էլ թուրքերեն թարգմանությունն ենք տպել, գերմաներեն ունենք թարգմանած, բայց դե չեն կարողացել դեռ տպել ու ինչ որ աշխատանքներ կատարվում է։ Հայերեն ցավոք սրտի ասեմ, ինչի ես չեմ նախաձեռնում, որովհետեւ դա նույնքան աշխատատար է, ինչքան մյուսները, ու գտնում եմ, որ այսօր ավելի շատ մենք կարիք ունենք օտարներին սա ցույց տալու։ Ճիշտ ասած, ես փորձեցի ինքս սկսել ինչ որ մի բան թարգմանել, երկու խնդիր ունեցա։ Մեկը դե ժամանակի խնդիրն է, որ երբեք չի լմտի անջատվեց, բայց մի ուրիշ խնդիր կա, գիտեք։ Հայերեն իրավական տերմինաբանությունը բավականին թույլ է զարգացած։ Օրինակ աստվածաբանականը լավ է, որտեղ մենք մի 1500 տարվա աստվածաբանական գրականություն ունենք, տերմին։ Մեր համար հատուցում բառը, չէ, կամ երբեմն ասում ենք փոխհատուցում, այդ մի հատն է։ Անգլերեն տերմինաբանության մեջ մի տասնյակի չափ նման տերմիններ բան, retribution, restitution, compensation եւ այլն, այդ բոլորը հայերի համար հատուցում է։ Բայց դրանք հատուցման տարբեր ձևեր են։ Ու երբ որ կանգնում ես նման բանի առաջ, եւ հայերեն այդ տերմինաբանությունը չկա, դա արդեն առանձին խնդիր է։ Իհարկե լուծման ձևը կար, ես ուղղակի փակագծերի մեջ անգլերենով թողում եմ այդ տերմինը որ կա, որովհետեւ բան լինի, բայց եւս ասածս որ նա եւս մեծ աշխատատար բան է, սա թիմային մեծ աշխատանք է։ Գիտեք, ես շատ ոգևորված մարդկանց եմ տեսել, եկել են, սկսել են, օգնել են բան, բայց ոգևորությունը շատ արագ անցնում է, այսինքն մարդ ոգևորությամբ կարա մի ամիս աշխատի, 2 ամիս աշխատի, հատկապես երիտասարդները, շատ լավ երիտասարդներ են եկել, օգնել եմ, ահագին բան եմ սովորացրել, հետո մարդը մեղավոր տեսքով եկել ասլա պարոն Պապյան, գիտեք բանկում ինձ, ասենք 1 միլիոն դրամանոց աշխատավարձ են, աշխատանք են առաջարկում, ինչ անեմ, ասում չեմ կարա չգնամ, Պետք է գնամ, որովհետև ամուսնանում եմ կամ երեխեք ունեմ, ինչ ասես մարդուն։ Ասում եմ, բայց գիտեք, ես շաբաթ-կիրակի օրերը կգամ ձեզ կօգնեմ։ Հետո 2 շաբաթ-կիրակի գալիս է, երրորդը չի գալիս, որովհետև ընտանիքա բան է։ Այսինքն, ասածս որն է, եթե մենք չանենք այն ինչ որ թուրքերն են անում, մյուսները, այսինքն չձևավորես թիմ, լավ չվճարես, պայմաններ չստեղծես եւ այլն, չես կարողանա այսպես տնայնագործական եղանակով էլ ինչ որ մի բան արել ենք անում ենք, բայց ուզում եմ ասեմ, այն ինչ որ կարելի է անել 1 տարվա մեջ, մենք այս եղանակով անում ենք 5 տարվա մեջ։ Էլ չեմ ասում, որ նաև որակի խնդիր կա, որտեղ դու չես կարողանում ներգրավես տարբեր մարդկանց, որ իրենց տեսակետը ասեն, կարծիքն ասեն, քննարկումներ կազմակերպես եւ այլն։ Դրա համար կարծում եմ այս ամբողջի հիմքում իրավական նիհիլիզմն է։ Գիտեք, մեր հասարակությունը աչքը վախեցած է, եւ մենք երբեք չենք հավատացել, հիմա էլ չենք հավատում, որ դատական ճանապարհով ինչ որ հարց կարելի է լուծել։ Ու ես երբ որ Երկրի ղեկավարության հետ ես խոսել եմ բոլորի հետ էլ սրա մասին խոսում էի, դե ասում էին, դենա լուծել ենք էլի Կալաշնիկովով հարցը, ինչ իրավունք, ինչ բան եւ այլն, բայց տեսակ որ մենակ Կալաշնիկովով չի։ Ես երբեմն համեմատություն եմ անում, ասում եմ շատերին թվում է, որ միջազգային իրավունքը դա 0 է, գուցե եւ 0 է, բայց երբ որ այդ 0-ն դուք դնում եք որևէ թվանշանի կողքին, ձեր իրավունքներն ու հզորությունը տասնապատկվում է։ Հասկանում եք, եթե մինչև իսկ մենք խնդիրը պիտի լուծեինք օրինակ Արցախի հարցը զենքով, միևնույն է դու պիտի իրավական ձևակերպում տաս, դու պիտի աշխարհին ցույց տաս, որ ես սա արել եմ, որտեղ ես դեօկուպացիայի եմ ենթարկում իմ երկրի տարածքները, ես օկուպանտ չեմ, ագրեսոր չեմ, մարդկան ասում են, հա դե թող այդ ձևը լի, թող մի հատ էլ մեզ ագրեսոր համարեն եւ այլն, այսպես բան կար։ Չէ, բայց մենք տեսնում ենք, չէ, տարբեր վիճակներ կան։ Եթե մենք լինենք ասենք Իսրայելի նման երկիր, որը
ինչ ասեմ, ռազմական շատ մեծ կարողություններ ունի եւ Միացյալ Նահանգներն էլ թիկունքին է։ Գուցե եւ շատ բաների վրա ուշադրություն չդարձնեինք, բայց մենք դա չունենք։ Ոչ մենք ունենք այդ ռազմական ուժը, որը մոչել մեր թիկունքին է ծև երկիր կա, բայց դրանով հանդերձ Իսրայելը այնքան գրականություն է տպում իր իրավունքների մասին, ճիշտ կամ սխալ հարցը չի, հեղեղված, այսինքն ցանկացած համալսարանական գիտական գրադարան մի քանի գիրք կարող եք գտնել, որը հիմնավորում է Իսրայելի, ասենք, տարածքային իրավունքների հարցը։ Ես ցույց տվեցի այդ բազմահատորյակները եւս։ Մեծ գրադարաններում դուք չեք կարող գտնել որևէ գիրք Հայաստանի մասին։ Մեծ մասամբ չկա, որտեղ այն գրականությունն էլ, որ հայերը տպում են, գիտեք ինչ է, նախ մեծ մասը ցեղասպանության մասին է, որը բան չունեմ ասել, ես ինքս դրա ճանաչման համար պայքարել եմ, բայց դա ընդամենը դա մի դրվագ է, ամենածանր դառը պահն է, բայց դա ընդամենը այս հայկական հարցի մի պահն է, այսինքն Թուրքիայի հայկական հարցը չեզոքացնելու քայլերից մեկն էր։ Եվ եթե մենք մեր իրավունքներին տեր չկանգնենք, նշանակում է Թուրքիան հասել է իր նպատակին, որտեղ կոտորում էր հայերին, ոչ թե պարզապես կոտորելու համար, այլ հայերի հայրենիքը եւ գույքին տեր կանգնելու համար։ Եթե հայերը նվիրեին թուրքերին իրանց երկիրն ունեցվածքը գնային չէր կոտորի։ Բայց հենց կոտորում էր դրա համար, որտեղ ասում էր, ես Բալկանների դառը փորձ ունեմ, նրանք անկախացան եւ ես կորցրեցի, հիշում եք Բալկանյան երկու պատերազմի առաջինից առաջ, առաջին համաշխարհից առաջ, նույն վախը կար, որ արևելքում եւս Հայաստանը անկախանում է, հետեւաբար դա վերջի պատերազմն էր, որը հնարավորություն էր տալիս Թուրքիային լուծելու հայկական հարցը։ Հիշեցնեմ, որ պատերազմը սկսելուց առաջ 14 թվականի հունվարին ընդունվեց, այսպես կոչված Անդրե Մանդելշտամի ծրագիրը, դա Հայաստանում բարեփոխումների ծրագիրն էր, որով Ռուսաստանը ճանաչվեց արևմտահայության անվտանգության միակ երաշխավորը, եթե մինչև այդ բրիտանացիք եւ ռուսներն են, հետո եւ արևմտյան Հայաստանի 6 վիլայեթների վրա եվրոպական տիրապետության հաստատումը 3 սկզբունքով, գիտեք, նորվեգացիով եւ հոլանդացի Վեստենենկը պիտի կային եւ պիտի ստեղծվեին ինքնավար Հայաստաններ, որոնք հետագայում պիտի անկախանային։ Հենց այս վախն էր, որ թուրքերին դրթեց վերջնականապես լուծելու հայկական հարցը, որտեղ իրենք հասկացան, որ եւս մի պարտված պատերազմ եւ հայերը անկախանալու էին 6 վիլայեթով եւ ոչ թե 3, ինչպես սա է, դրա համար լուծեցին այդ հարցը, ցավոք սրտել այդտեղ դրանից հետո եւս հնարավոր էր հայկական մեծ պետականություն ստեղծումել, այդտեղ էլ բախտերս չբերեց բոլշևիկները հեղաշրջում արեցին Ռուսաստան եւ սկսեցին քեմալականներին դիտարկել որպես դաշնակից ընդդեմ արևմուտքի եւ այսպես մերձեցան իրար հայերը, որոնք ռուսների դաշնակիցներն էին առաջի համաշխարհային պատերազմի ժամանակ, ակամայից դարձան խոչընդոտ թուրք-ռուսական բարեկամության, դրա հետևանքն էլ գիտեք արդեն շարունակությունն ինչ եղավ։ Այո, համեցեք։
իրանց եզրակացությունները դիմել ՄԱԿ-ի միջազգային դատարանին ու ավելի շատ արագ այդ խնդիրները լուծել։ Առավելևս դրաստում իրադարձները շատ ավելի Չէ, բայց որ ասում եք կարելի է դիմել, ինչ նկատում եք։ Ես նկատում եմ, ասենք, Եվրոպայում, Ամերիկայում հավանաբար կան Չէ, կան, բայց ով պիտի դիմի։ Ով պիտի վճարի իրանց։ Իրանց մեր ժամվա աշխատանքը $600 ասես։ Ես ճիշտ եմ չարացրեցի, ասում եմ, ինչպես այս մի կանոնես օրվա վիճակով մեզ դրամը հավաք ու բանակազմակերպում Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ այլն, բացի ֆլեշ մոդել, որ ասենք Հայաստանում մեր մարդիկ կարողանում են գումարներ հավաքել, չգիտեմ ինչքանով Չէ, եթե հաստատ է այդ գումարները չի, որտեղ գումարները չի բավարարում։ Ի վերջո նույնը լույսը ազգային ինքնիշխան պետականություն, որը կարողանա դարձնել իրավամբ լուծելու։ Չգիտեմ, որտեղ երևի մեր ժողովուրդը այստեղ բոլորը այնպիսի վիճակում չեն Տեսեք, ես պարբերաբար հանդիպել եմ տարբեր կառույցների ղեկավարների հետ, պետության ղեկավարների հետ, ոնց ինչ պիտի արվի։ Թվացել է հաճախ եկե հասել եմ համարյա համաձայնության վերջի պահի, այսինքն չի եղել տարբեր պատճառներով, բայց հարցը շատ պարզ է։ Կամ ինչ որ մեծահարուստ անհատ, դա ֆլեշմոբով ու դրամավակով չի լինում, վստահեցնում եմ ձեզ, էլի, պիտի ստանձնի մեծ գումարի մասին չի խոսքը։ Ես միջազգային դատարանում մասնակցել եմ այս տարբեր դատավարությունների, երկու անդամի հետ գոնե քննարկել եմ հարցը, ընկերությունների հետ քննարկել, մոտավորապես այսպես է։ Եթե մենք պատրաստում ենք, այս եթեի հարցը կա, եթե մենք պատրաստում ենք այդ փաթեթները, որտեվ սա շատ աշխատատար է, այսինքն այն ինչ որ դատարան մտնելու գործընթաց է, դա կտևի 4-ից 5 տարի եւ կնստի 4-ից 5 միլիոն դոլար։ Շատ է թե քիչ է, ինձ համար շատ է, պետության համար ոչինչ է։ Ես խոսել եմ դրա մասին, գրավորել եմ տվել նախկին նախագահ Քոչարյանի հետ, նախկին նախագահ Սերժ Սարգսյանի հետ, երկու գրություն եմ ուղարկել ներկա վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Դե Նիկոլ Փաշինյանը գիտեք չի պատասխանում, ընդհանրապես չի պատասխանել, այն երկուսն էլ այսպես շատ ընդհանուր բան է եղել, պատասխաններ եւ այլն։ Խոսել եմ տարբեր կուսակցական ղեկավարների հետ, պայմանավորվել եմ բավականին լուրջ միջազգային իրավունքի հարցերով զբաղվող իրավաբանական գրասենյակների հետ։ Պայմանավորվել ենք, որ պիտի գնանք, ասենք Փարիզում հանդիպենք հետները։ Վերջի պահին չի ստացվել։ Գիտեք ինչի, ինչպես ազնվորեն ինձ ասաց իմ ընկերներից մեկը մի կանադահայ, ասես նայի, իր մայրը հարուստ ընտանիք են։ Երբ որ եկեղեցին է փող ուզում, իմ մայրը $1 միլիոն է տալիս, որտեվ ինքը ուզում է կաշառած լինի Աստծուն ու դրախտ գնա։ Շատ չի հավատում, որ կա դրախտ, ասում է, բայց դա ասում է just in a case, էլի, ասում է, на всякий случай, կարող է, բանը լինի կաշառքա կտանք, դրախտ կընկնենք։ Երբ որ հայդատն է ուզում ցեղասպանություն, ինքը 100,000 է տալիս, որովհետև ինքը գիտի, որ իր ծնողները կոտորվել են, ինչ որ ծանր կյանք են ունեցել, իր համար պատկերացնելի է։ Բայց ասում է, եթե ես իմ մորից $1,000 ուզեմ սրա համար, չի տա, որտեվ իմ մերը չի հասկանում ինչ բանա էստոպել միջազգային հարաբերությունների մեջ, ինչ բանա իրավատիրություն, պետությունների իրավահաջորդություն, բան։ Եվ սա իրողություն է։ Ցեղասպանության հարցը ժողովրդին շատ հասկանալի է, պարզ է։ Մեզ կոտորել են, մեզ պետք է, որ ինչ-որ մի հատ քեռի կանգնի, ասի հայերին կոտորել են։ Ու մենք բավարարում ենք, դա պարզ է։ Իսկ սա բազմաքայլ է։ Այսինքն դու պիտի օրինակի համար առանձին ուսումնասիրություն կատարես ՍՍ միութենական հանրապետությունների կարգավիճակի հարցի վերաբերյալ։ Թվում է վերացական հարց է, սա հետ կապ չունի, բայց դա կարևոր է, որտեղ այդ կարգավիճակից է ածանցվում օրինակ Կարսի եւ Մոսկվայի պայմանագիրը, որտեղ դատարանում իրանք հաստատ այդ պայմանագրերը մեջտեղ պիտի բերեն։ Ասածս էն է, այ դուք գիտության մարդիկ եք։ Գիտեք,
կան շատ բարդ բաներ գիտության մեջ, որը զբաղվող մարդու համար սովորական է, չզբաղվողի համար բարդ է, եւ դժվար է համոզել այդ մարդուն, որ դու ճիշտ ես, որ ասում է համոզեք, հիմա պատկերացրեք, մեկը գալիս է եւ ասում է, հələ հիմարներին նայ, ասում են աշխարհը գնդաձև է, ո՞նց կարա գունդը լինի, գունդներ ջուրը կթափվի աշխարհի վրից, աշխարհը տափակ է, ես տեսնում եմ իմ աչքով, որ աշխարհը տափակ է, ասում է, եւ ջուրն էլ չի տափում, հիմա դու այդ մարդուն ո՞նց եք ապացուցելու, չէ, կա փաստացի իրավիճակ, որ ինքը իր աչքով տեսնում է եւ համոզված է, որտեղ ինքը գիտությունից հեռու է, ինքը տենում է ինչ որ բան է, եւ աշխարհում լիքը մարդ կա, չէ՞ որ առ այսօր համոզված է, որ աշխարհը տափակ է, որտեղ ինքը բան, նույնն էլ սրա մեջ, հիմա մարդն ասում է, ինձ համոզի, որ ինչու պիտի, չգիտեմ, ամերիկան շահ գրգռված լինի, որ այս հարցը լուծվի, եւ դա նույնքան բարդ է, ինչ որ համոզես, որ աշխարհը գնդաձև է, որտեղ դա մենակ երկու նախադասությամբ չի լինի, ասածս հետեւյալն է. Մենք անում ենք այն ինչ որ կարանք անենք, շարունակելու ենք անենք, նաև երբ որ Հայաստանում կհաստատվի այնպիսի իշխանություն, որը կտեսնի խնդրի լուծումը, Հայաստանի խնդիրի լուծումը, Հայաստանի տարածքային ամբողջականությունը վերականգնման մեջ, իմ կարծիքով այդ ժամանակ միջոցներ էլ կգտնվեն, ամեն ինչ էլ կգտնվեն։ Եթե խնդրի լուծումը դիտարկվում է թուրքերի եւ ադրբեջանցի այդ լեզու գտնելու մեջ, բնականաբար այս ամբողջը ոչ միայն օգտակար չի դիտարկվում, այլ դիտարկվում է մի բան էլ վնասակար։ Դրա համար ունենք այն ինչ որ ունենք։ Էսա։ Այո, դե վերջին հարցն էլ երևի ու վերջացնենք, չէ՞ արդեն անց։ Ասեք վերջին հարցն էլ։ Չուներ պարզապես, երբ որ 20-30-ական թվականներին, երբ որ մենք նայում ենք եւ Հայաստան եւ Սփյուռքի պահանջը, մինչեւ 40-ականները ներառյալ, եւ պաստառներում, եւ նկարներում, եւ կոչերում, խոսքը գնում էր տարածքների մասին, խոսվել է հողերի մասին։ Եվ ամբողջ պայքարը Վահան Քարտաշյան կար, հայտնի իրավաբան, որ այս հարցի լավագույն մասնագետն է եղել եւ ինքը հենց գնում էր իրավական ճանապարհով։ Տեսեք ինչ եղավ, նստեք համոց, դե 1952 թվականին Թուրքիան դարձավ ՆԱՏՕ-ի անդամ երկիր եւ դա զուգադիպեց արևմուտք, արևելք, լարվածության սրման, ամերիկյան մակարտիզմ եւ այլն եւ ցանկացած պահանջ 47-48-ին դեռ լավ էր, դեռ սովետն ու ամերիկան պատերազմի այդ իներցիայով համարվում էին դաշնակիցներ Բայց 50-ականներին ցանկացած պահանջ որևէ տարածք Հայաստանին տալու նշանակում էր կոմունիստական ռոպագանդա, որովհետև դու ում ես տալի, դու տալուս ես սովետական միությանը, որտեղ սովետական Հայաստանը սովետական միության մաս է, եւ խոսալ տարածքային պահանջատիրության մասին արևմուտքում դարձել էր խիստ վտանգավոր, Միացյալ Նահանգ եւ Եվրոպա։ Սովետական միություն չեն խոսում, որ ամեն ինչն էր վտանգավոր։ Դրա համար երբ որ մեջտեղ եկավ ցեղասպանության ճանաչման հարցը, դա 60-ականների սկզբին եկավ, դա բոլորին ձեռ էր տալիս այդ թեման, անշարժ թեմա էր։ Բանում կարելի էր խոսալ ամերիկան պահանջել ցեղասպանության ճանաչում, ոչ ոք քեզ չէր մեղադրի պրոկոմունիստական հայացքների մեջ, անգամ չէին մեղադրի հակաթուրքական հայացքների մեջ, որովհետև շատ բանաձև էր, եթե տեսել եք օրինակ Ֆրանսիայի օրենքը, հետևյալն է, որ Ֆրանսիան ճանաչում է 1915 թվականի իրադարձությունները որպես ցեղասպանություն։ Շատերի մեջ անգամ Թուրքիա անունը չկա, Թուրքիայի պատասխանատվության պահ չկա։ Այսինքն ստեղծվել էր մի վիճակ, որ ցեղասպանության ճանաչումը, ասենք պայքարի այն ձևը, որը պիտի լիներ խիստ ացանցիալ, մայրուղին չպիտի լիներ, այլ ասենք ճյուղերից մեկը դարձավ մայրուղին, որտեղ կրկնում եմ, արևմուտքին ձեռնատու էր, Թուրքիային ձեռնատու էր, ՍՍՄ-ին ձեռնատու էր, հայկական համայնքներին ձեռնատու, բոլորին ձեռնատու էր ցեղասպանության հարցը, որովհետև կրկնում եմ, դա պայքար էր,
բայց միևնույն ժամանակ անշարժ պայքար էր։ Դրա մեջ մի դրական պահ կար, դա այն էր, որի շուրջ համայնքները համախմբվում էին։ Միակ օրը, որ համայնքները համախմբվել են քիչ թե շատ, դա եղել է միշտ ապրիլ 24-ի իրադարձությունները։ Այդ առումով իր դերը կատարել է։ Ինչ որտեղ հասկանալի է մինչև 1991 թվականը, անգամ 94-95 թվականները, երբ որ հայոց այսպես պետականություն չկար կամ զբաղված էր պատերազմով։ Այ ասենք 95-96-ից հետո, երբ որ մենք չունենք, եթե մենք պետք է 96-ին սկսած լնենք, գոնե 2000-ին մի 4 հատորով սա ունենանք։ Ինչպես քրդերը ունեն։ Քրդերն ունեն, նրանք պետություն չունեն, բայց նրանք քառատոր փաստաթղթերի ժողոված ունեն իրենց տարածքային իրավունքների մասին։ Հասկանում եք, երբ որ մենք պահանջում ենք որևէ մեկից լուրջ գիտնականից, որ ինքը զբաղվի, ամեն գիտություն ունի իր ֆունդամենտալ ինչ-որ հասկացությունները։ Իրավագիտության մեջ, ընդ միջազգային իրավունք, դրանք փաստաթղթերն են։ Ինքը ասում է, ինձ տվեք այդ փաստաթղթերը, որ ես կարդամ, հասկանամ, թե ինչ կա։ Եթե դու իրան այդ փաստաթուղթը չես տալիս, ուրեմն չկա որևէ բան։ Ես Հաագայում դասընթացների եմ գնացել, երրորդ կողմի միջոցով տարածքային վեճերը լուծելու վերաբերյալ, այսինքն այն ինչ որ մեզ է վերաբերում, ՄԱԿ-ի դատարանի երկու մասնակցի եւ շատ հայտնի իրավաբանների մասնակցությամբ։ Երբ որ ես իրենց տվեցի այդ կապույտ գիրքը իրավարարության մասին եւ խոսում ենք, գիտեք ինչ էր առաջ իրանց ռեակցիան։ Ասում են չի կարող պատահի։ Ոնց կարող ասես բան լինի։ Ասում են ոնց է սա։ Ես ասում եմ PDF ֆայլերը ունեմ։ Ես կարող եմ ցույց տամ, դուք նստեք համատեք։ Բասմա որ դուք էս ունեք, ինչ եք ուզում ցեղասպանությունը ճանաչել։ Ես չեմ ասում դե ուզում են մարդ։ Բայց ինչ կա խնդրեմը։ Կա արդեն միջազգային վճիռ, որ էս ձերն է։ Այստեղ քայլը շատ པարզ է, պետք է գնալ դատարան եւ դատարանից ասել էս փաստաթուղթը ուժի մեջ է թե չէ։ Անկամ հողային վեճ չի սա։ Սա փաստաթղթի կարգավիճակի հստակեցման հարց է։ Մարդիկ ասեցին, հայտնի է վերջը դնկել, տվեք $300,000, մենք պատրաստ ենք այս հայցը, հետո երբ որ կուզեք շարունակել դրանից հետո կքննարկենք հարցը, եւս մի 3 միլիոն կգնանք դատարանում գործը կախտենք։ Ես եկա ստեղ խոսացի տարբեր մարդկանց հետ, իշխանությունն ասեց, ախպեր գլուխ չունենք, ինչի մասին է Սաղկաձոր ձունը հալում է, բանը էս անդեղ արդեն սեզոնը վերջանում է Ծաղկաձորի մեկը բան։ Կուսակցությունների հետ խոսացի, ասեցին անպայման կգնանք Փարիզ, իրենք Փարիզում, Լոնդոնում եւ Սինգապուրում օֆիսներ ունեն, էլի։ Երկու անգամ զանգեցի, ասեցի մյուս ամիս կգանք, հետո այդ ձևել չգնացինք, թեման փակվեց, այսինքն սա է իրականությունը դառը։ Տեսեք, մենք այս որ պատերազմը եղավ, այս պատերազմում պարտությունը օդից չեղավ, սա հետևանք է բազմաթիվ ձախողումների, որ մեր կյանքի մեջ եղել է, չէ՞։ Մեր աչքի առաջ մենք տեսել ենք բաներ, այս բաներ սխալ, մյուսներ սխալ, կուտակվեց այն հայտնի առակը կա, որ կինը շերեփ կաթին խառնում էր ջուրը, չէ՞։ Կուտակվեց եւ հետո եղել եկավ սրբես տարավ։ Այն նույնն էլ էս ամբողջի մեջ է, մենք այդպես շերեփ սխալներ են կարի անընդհատ, սա կուտակվել է։ Այսինքն կուտակվել է, մենք ենք սխալներ արել, մեզ են շեղել, մեզ են հատուկ շեղել, մի կարծեք, որ իրանք շատ վատ են, այսինքն չեն մտածել, որ մենք կարանք ճիշտ ճանապարհով գնանք։ Ես սրա մասին խոսել եմ առաջին անգամ 2006 թվականի նոյեմբերի 6-ին ամերիկյան համալսարանում, հետո դրանից հետո ազգային ժողովում փակ քննարկման ժամանակ։ Գարուն արդեն թուրքերին մոտեցան եւ ասացին, այդ փակ քննարկման ժամանակ, որը գաղտնի եւ փակ էր, SSS բաներն էս խոսացե։ Արի SSS բաները մի արա կամ արա։ Մարդիկ աշխատում են, մարդիկ ուզում են կանխեն, մարդիկ դաշտը մանրակրկիտ գիտեն ով ինչով է զբաղվում, ում ոնց կարելի է շեղել, ոնց անել եւ անում են այնպես որ բան, բայց ամփոփենք ասենք հետեւյալը, շատ բաներ կա, որ մեզանից չի կախված, այսինքն իհարկե լավ կներ, որ մենք անենք, բայց շատ բաներ կա մեզանից չի կախված եւ այն
սրընթաց անկումը, որ այսօր նկատելի է Թուրքիա Միացյալ Նահանգներ հարաբերությունների մեջ, հարաբերությունների վատ տարածումը։ Սա հանգեցնելու է նրան, որ այս հարցերը անկախ մեր կամքից իրանք մեջտեղ են բերելու։ Իհարկե լավ կլներ, որ լներ մեր կամքով եւ մեր ցանկությամբ, բայց անկախ դրանից էլ է տեղի ունենալու, որովհետեւ սա շատ կարևոր լծակ է Թուրքիային ճնշելու համար։ Բայց պարզապես եթե դու խաղացող չես, այլ ուրիշներն են հիմնական խաղացողները, իրենք ոնց որ իրենց շահի համար հարցը բարձրացրել են, նույն ձևել իրենց շահի համար կարող են խեղել կամ շեղել։ Սա է, բայց դա գալու է, հատկապես ես վստահ եմ քրդական հարցի հետ միասին այս հարցը դառնալու է արդիական հարց։ Դա ԵԱՀԿ խումբը եւ անկախում չունի, դա ասած երկող հարաբերություն չի, դա ներկայացված է։ Մյուսը, գիտեք, պետությունը ինքը պիտի, ինչպես ամեն մարդ ինքը պիտի առաջի քայլը անի սեփական իրավունքների համար, նույնն էլ պետությունը պիտի անի։ Ամերիկան անում է։ Այն որ դեկտեմբեր 9-ի եւ 10-ին Նիկոլ Փաշինյանը հրավիրված է մասնակցելու ժողովրդավարությունների գագաթաժողովին, դա մեր շնորհքը չի, դա Ամերիկայի պնդումների հետևանքն է։ Այսինքն Ամերիկան կարար չաներ։ Ամերիկան ասեր դու գնա ինչ ուզում ես, դանով էլ զբաղվի, դու ունես քո դաշնակիցը, դիր հույսդ քո դաշնակցի վրա, ես որևէ պարտավորություն ունեմ քո նկատմամբ, չունեմ։ Գնաբան, բայց մենք տեսնում ենք, չէ, այո, ելնելով իր շահերից, եւ եթե մենք Զանգեզուրը կարողանանք պահել, այդ դեպքում մենք կարևոր օղակ կլինենք Հնդկաստան, Իրան, Հայաստան, Վրաստան ճանապարհի վրա։ Եթե չկարողացանք Զանգեզուրը պահել, այդ դեպքում մենք այդ օղակը չենք լինի, բնականաբար մենք այլևս կարևոր չենք լինի ոչ մեկի համար։ Սա է իրականությունը։ Չէ, արդեն ոնց որ թե վերջացնում ենք դրա համար դա։ Հա։